Ես չեմ հակառակում, ասաց կաթողիկոսը։ Ես կամենում էի, այո, գիշերն օգնության առնել ինձ և թշնամոց անտեսանելի կերպով հեռանալ։ Բայց հենց այդ գիշերվա շնորհիվ իմ ուղևորությունն արգելվեցավ։ Ուրեմն ես կմնամ։ Այն սրբությունները, որոնց ես կամենում էի թշնամու հափշտակությունից ազատել, իրենք ուրեմն թող պաշտպանեն իրենց։ Եվ եթե Աստծուն հաճելի լինի իմ հեռանալը, նա պայծառ արևի ժամանակ էլ գիշեր կստեղծի ինձ համար։ Այս ասելով կաթողիկոսը հեռացավ յուր հանգստարանը։ Իսկ դռան եպիսկոպոսը նոր բանբեր ուղարկեց գառնի, հայտնելու համար բերդապահին չսպասել այլևս կաթողիկոսի գալստյան։ Հետևյալ առավոտ, շատ վաղ, կաթողիկոսը խորհրդի հրավիրեց յուր մոտ միաբանության գլխավորներին, որպեսզի նրանց հետ միասին հագարացիների հարձակման դիմադրելու կամ հարձակվողների հափշտակությունից վանական և հայրապետական հարստություններն ազատելու մասին խորհրդակցե։ Որոշվեցավ նախ բոլոր մեծագին իրեղենները, եկեղեցական սպասները և սրբությունները և մանավանդ Սուրբ Գրոց և այլ մատենից ժողովածուները ծածկել հեռավոր և խավարչտին այրերի մեջ։ Երկրորդ, բոլոր միաբանության մասնակցությամբ կատարել թափոր և ապա մնացորդ օրը անցնել աղոթքով և հսկումով, որպեսզի Աստված խնայե անպաշտպան միաբանությանը և չմատնե նրան յուր թշնամու ձեռքը։ Եվ արդարև, անապատականների այս ընկերությունը թաքչելուց և աղոթելուց զատ չուներ պաշտպանության մի այլ զենք։ Թագավորը զբաղված էր ապստամբ իշխանների հետ կռվելով, իսկ զորք ունեցող իշխանները ամրացած էին իրենց բերդերում։ Այդ պատճառով վանքերը և միաբանությունները մնացել էին անպաշտպան։ Թշնամու երեսից փախչող խուժանը, որ չէր վայելում արքունական զորացք կամ որևէ իշխանի պաշտպանությունը, խուճապելով խռնվում էր դարձյալ այդ վանքերի մեջ և այդպիսով ավելի ևս ծանրացնում միաբանության դրությունը, որովհետև վերջինս ստիպված էր լինում ոչ միայն նրանց պաշտպանելու, այլև կերակրելու հոգն ստանձնել, որ շատ անգամ կապված էր լինում մեծամեծ դժվարությունների հետ։ Աշնանային գեղեցիկ առավոտ էր։ Վճիտ և անամպ երկնակամարի վրա սահում էր արևի հրափայլ գունդը, կարծես ավելի լուսավոր և ավելի ճառագայթարձակ, քան ուրիշ օրեր։ Գեղալեռան լանջերը և բարձունքները, որոնց վրա թոշտել և դեղնել էին արոտը և թավուտը, վառվում էին արդեն երկներանգ գունով։ Այրիվանից ժայռերը, բուրգերը և ամբարտակները, որոնք իրենց քարեղեն կրծքում սեղմում էին կարծես տխուր մենաստանը, ազատվում էին հետզհետե ժայռապատ լեռան ստվերներից, և առավոտյան անուշ հովերը, որոնք գեղալեռան լանջերը քերելով մտնում էին այրիվանից ձորը ազատի ալիքները համբուրելու համար, մեղմում էին արևի տապը, որ սկսում էր արդեն զգալի դառնալ այդտեղ։ Մենաստանի շուրջը բուսած ծառերի և կարկաչահոս գետի ափունքը հովանավորող թուփերի մեջ սկսել էին թռչունները իրենց վաղորդյան ճռվողյունը։ Եվ ահա վիմափոր տաճարի դռներից դուրս եկան սպիտակազգեստ դպիրները անդաստանի քաղցրանվագ շարականը երգելով։ Նրանց հետևում էին ուրարակիրները, սարկավագները, աբեղաների խումբը, վարդապետները և վերջապես բարձրաստիճան եպիսկոպոսները, շրջապատած վեհափառ հայրապետին։ Նրա առջևից դեմ առ դեմ գնում էին երկու սարկավագներ, արծաթե բուրվառները ձեռքներին, որոնք և շարունակ խնկարկում էին կաթողիկոսին։ Սկսած աբեղաներից մինչև եպիսկոպոսները, ամենքն էլ ծածկած էին սև փիլոններ, որովհետև ոսկեթել շուրջառները և այլ թանկագին սպասները թաքցրել էին արդեն այրերի մեջ։ Միայն կաթողիկոսն էր կրում սպիտակ ոսկեթել շուրջառ, որ մի առանձին շուք և վայելչություն էր տալիս սրա բարձր և գեղապատշաճ հասակին։ Հասնելով վանքի պարսպապատի մեջտեղը, շրջան կազմեց միաբանությունը թափորը սկսելու համար։
Բայց հազիվ սկզբնական աղոթքները կարդացին և գրքերի ընթերցումը սկսան, ահա երկնքի վրա կատարվելիք մի հրաշքի նշանները երևացին. լուսավոր երկնակամարը գորշ կանաչագույն ստվեր առավ յուր վրա, նրա մեջ զանազան կետերում սկսան աստղեր նշմարվել, օդի մեջ հանկարծ ցրտություն տիրեց և քամին ընդհատ կերպով սկսավ շառաչել. թռչունները, որոնք մինչև այն ուրախ և զվարթ ճռվողում էին, ձայներնին քաշեցին և սկսեցին վախեցած այս ու այն կողմն ընկնել. թափոր կազմող միաբանությունը պաշարվեց բնազդական մի երկյուղով, և գիրք կարդացող վարդապետը զգաց, որ յուր աչքերի տեսողությունը նվազում է. հանկարծ կաթողիկոսը ձեռքերը դեպի երկինք բարձրացնելով բացականչեց. «Ով ահավոր և ամենակարող Աստված, ինչ հրաշք է այս, որ ցույց ես տալի դու քո արարածներին»։ Բոլորը կարծես այդ ձայնից զարհուրած դեպի վեր նայեցին և սարսափելով տեսան, որ արևի պայծառ գունդը կիսով չափ ծածկվել է ստվերով, և հրավառ սկավառակը խավարում է արդեն։ Մի քանի րոպեից տվնջան պայծառ լույսը խավարեց բոլորովին։ Ամենքը մնացին սառած, և միայն երկյուղի ու զարմացման բացականչություններ էին, որ լսվում էին չորս կողմից։ Հանկարծ դռան եպիսկոպոսն առաջ գալով բարձրաձայն աղաղակեց. «Վեհափառ Տեր, Աստված ահա բացահայտ կերպով ցույց է տալիս յուր կամքը այրիվանից ուխտին, ով ցանկացավ պահել քեզ յուր մոտ, յուր գրկում։ Դու չընդդիմացար և ասացիր. եթե Աստծուն հաճելի լինի իմ հեռանալը, նա պայծառ արևի ժամանակ էլ գիշեր կստեղծե ինձ համար։ Եվ ահա Աստված լսեց քո խոսքը. նրա ամենակարող աջը սկսեց ստեղծել ցանկալի գիշեր խավարելով տվնջան պայծառ լուսատուն։ Նա ուրեմն կամենում է, որ դու հեռանաս այս ուխտից և քո անձն ու հայրապետական սրբությունները փրկես վերահաս վտանգից։ Հեռացի՛ր, վեհափառ Տեր, հեռացի՛ր այստեղից, որովհետև այդ է Աստուծո անքննելի կամքը։ Հեռացի՛ր, հեռացի՛ր, մենք օրհնում ենք քո ճանապարհը, գոչեցին ամեն կողմից միաբանները։ Հնազանդվում եմ Աստուծո կամքին, ասաց կաթողիկոսը և ծունկ չոքելով սկսեց աղոթել։ Բոլոր միաբանությունը հետևեց յուր հայրապետի օրինակին։ Երբ արևի խավարումն անցավ, նրանք ջերմեռան սրտով թափորի կարգը շարունակեցին և ավարտելով վերադարձան տաճարը։ Այստեղ Մովսես վարդապետը, որ ընթրիքի ժամանակ կարդացել էր Հովհաննու ավետարանը և դրանով կաթողիկոսի ուղևորության արգելք դարձել, սարսափահար և վշտաբեկ եկավ ընկավ հայրապետի ոտքերը, թողություն խնդրելու։ Ես հանցանք գործեցի քո դեմ, վեհափառ Տեր, ասաց նա արտասվելով։ Ինձ թվում էր, թե Աստված ներշնչել է քո ուղևորությունն արգելելու միտքը, բայց այժմ տեսնում եմ, որ ես գործել եմ սատանայի թելադրությամբ։ Խնդրում եմ, ներիր ինձ և աղոթիր, որ քո նվաստ ծառան ազատվի փորձչի կապանքներից։ Դու գործել ես Աստուծո թելադրությամբ, սիրելի որդի, ասաց նրան կաթողիկոսը մեղմ ձայնով։ Աստված ինքն է ներշնչել քեզ այն, ինչ որ դու արիր, որպեսզի ցույց տա մեզ այսօր յուր ահավոր զորությունը։ Գնա և գոհության աղոթք կարդա նրան, որ արժանի արավ քեզ այդ շնորհին։ Վարդապետը հոգվով չափ մխիթարվելով այս խոսքերից, գլուխ խոնարհեց և հեռացավ։ Քիչ ժամանակից հետո կաթողիկոսը յուր հավատարիմներով և հետևորդներով ելավ այրիվանից և ուղղվեցավ դեպի Գառնի։ Հայրապետի հեռանալուց հետո միաբանության երկյուղն ավելի սաստկացավ։ Նրանք հավատում էին, որ Աստված երկնքի վրա ցույց տված այդ հրաշքով հայտնել էր իրենց թշնամիների մոտալուտ հարձակումը։ Ուստի բոլոր այն անապատականները, որոնք թշնամու հարձակման կամ նրանից չարչարանք կրելու չափ քաջություն չունեին,
խույս տվին դեպի լեռները և կամ պատսպարվեցան հեռավոր այրերում։ Նրանց հետևեց և այրիվանքին ապաստանած խուժանը։ Մենաստանում մնացին ծերունի վանահայրը և մի քանի կորովասիրտ և անձնվեր վարդապետներ, որոնք ավելի լավ համարեցին մեռնել վանքի պարիսպների մեջ սրբազան տաճարի դռան առաջ, քան թե իրենց անձի ազատությունը որոնելով թողնել վանքը բարբարոսների ձեռքում։ Թեպետ նրանք հագարացիներին դիմադրել չէին կարող և դրա համար չէին իսկ երազում, բայց որովհետև գիտեին, որ այդ խուժադուժները, եթե ամայի և անմարդաբնակ գտնեին վանքը, չարաչար պիտի պղծեին և ավերեին նրան, որպեսզի փախչողների սիրտը կսկծացնելով վրեժ լուծեին նրանցից։ Ուստի կարևոր համարեցին մնալ վանքում, գուցե թշնամու բռնությունները իրենց վրա դարձնելով ազատեին վանքը նրա բարբարոսություններից։ Մնացողների թվում էր և երիտասարդ Մովսես վարդապետը, որ փախչողներին և թաքչողներին զանազան ճանապարհներ և թաքցյան վայրեր ցույց տալուց և նրանց տեղավորելուց հետո, վերադարձավ վանահոր և նրա ընկերների մոտ, գալիք հարվածներից յուր բաժինը ստանալու համար։ Երեկոյան դեմ գուշկան հասավ վանքը թշնամիների հարձակման լուրը գուժելու։ «Ոստիկանը մի քանի գունդ զորք ճանապարհեց այստեղ կաթողիկոսին կալանավորելու և միաբանությունը սրի անցնելու համար», ֊ ասաց նա վանահորը։ «Կաթողիկոս Արանի վերակացուն ղրկեց ինձ այս տխուր նորությունը ձեզ հաղորդելու համար»։ «Աստված երկնքից ավելի շատ լուր հասցրեց մեզ, որդի», ֊ պատասխանեց վանահայրը։ «Կաթողիկոսը և միաբանության մեծ մասը ազատված են արդեն, իսկ մենք մնացինք այստեղ վանքի դռանը մեռնելու համար»։ Գուշկանի հեռանալուց հետո վանահայրը ժողովեց յուր հետ եղողներին և մտավ տաճարն աղոթելու և հսկումն կատարելու համար։ Նրանք դեռ ծնկաչոք աղոթում էին, երբ մի զարհուրելի աղաղակ վիմափոր տաճարի կամարները թնդացրեց։ Վանահայրը տեղից վեր թռավ և մեղմ ձայնով Քրիստոսի խոսքերն արտասանեց. «Արի՛ք, երդիցուք, զիհասյալ է ժամ»։ Եվ նա այլևս չկարողացավ շարունակել, բայց առաջացավ խրոխտ քայլերով։ Բոլորը հետևեցին նրան։ Երբ տաճարի գավիթը հասան, նա նորեն դարձավ միաբաններին և հուզված ձայնով ասաց. «Մենք նվիրված ենք մեր ժողովրդի և այս սուրբ տաճարի սպասավորության, և դրա համար ուխտ ունենք դրած նախաստուծո և ապա մարդկանց առաջ։ Այդ ուխտին դրժելու իրավունք չունենք։ Գնանք ուրեմն դեպի զոհի այն սեղանը, որի ողջակեզը մեր անձը պիտի լինի։ Գնանք ուրախ և անտրտունջ և հավատանք, որ զոհելով մեր կյանքը այս անցավոր աշխարհում, պիտի վերստանանք նրան անանց և հավիտենական թագավորության մեջ։ Գնանք մեր սրբազան պարտքը կատարելու, ֊ հարեց եռանդով Մովսես վարդապետը։ Մենք ոչինչ չենք զոհում այստեղ և ոչինչ էլ չենք կորցնում։ Վաղ թե ուշ պիտի մեռնեինք, հավիտենական չէր լինելու մեր կյանքը։ Օրհնենք Աստծուն, որ արժանի արավ մեզ շահավոր կերպով մեր մահկանացուն կնքելու։ Եթե այս տաճարի հիմքերը մեր արյամբ ներկելով ավելի պիտի ամրանան, եթե գալոց սերունդները, շենք գտնելով այս կամարները, պիտի աղոթեն նրանց մեջ և այդ աղոթքը երկնքից պիտի իջեցնե հայ երկրի վրա հավիտենականի օրհնությունը, ապա ուրեմն մենք երջանիկ ենք, որ դարձանք ընտրության անոտ և այս անցավոր աշխարհում ապրեցինք ավելի իմաստնաբար, հավիտենական բարիքը անցավորից գերադասելով։ Գնանք, գնանք, թշնամին մեզ չի ահաբեկիլ, գնանք մեր պարտքը կատարելու, ֊ բացականչեցին մյուս վարդապետները և խմբովին դուրս եկան բակը։ Հագարացիք հասել էին արդեն վանքի պարիսպներին և շրջապատել նրան։ Դռները փակ գտնելով, նրանք զայրացել, կատաղել էին։ Այդպիսի հանդգնություն չէին սպասում մի խումբ հոգևորականներից։ «Ուրեմն այդտեղ պաշտպանող զորքեր կան, ֊ մտածում էին նրանք, և իրենց գոռում֊գոչյունով վանքի այրերը թնդացնում։ Նրանք հրամայում,
հայհոյում, սպառնում էին։ Ահագին ժայռեր գալիս, զարկվում էին պարսպապատի դռանը, նրան ջախջախելու համար։ Քարագնացները վանքի ետևից բարձրացող ժայռերի վրա ելնելով, քարեր էին գլորում այդտեղից, իսկ նախահարձակները պարսպին սանդուղքներ հենելով, պատրաստվում էին ելնել նրանց վրա կամ էլ իջնել վանքի բակը։ Վանականների խմբակը կանգնած էր այդտեղ անզեն, անպաշտպան, ինչպես անմեղ էրեների մի խումբ, արյուն ռուշտ որսորդներով և բարակներով շրջապատված։ Հրոսակների վայրենի աղաղակները և երկաթափած դռան բոմբյունը դող ու թունդ էին հանում նրանց սրտերը։ Եվ որքան էլ նրանք պատրաստված, կամակոր հոգով իրենց անձը զոհելու, այսուամենայնիվ նրանք դողում, սարսափում էին։ Մսից և արյունից կազմված մարդը ընկճվում էր նրանց մեջ։ Բնազդումը գործում էր ավելի, քան հոգեկան կորովը, և նրանցից ամեն մինն աղոթում էր Աստծուն անցնել իրենից դառնության այդ բաժակը։ Միայն Մովսես վարդապետը կարծես խլացել, անզգայացել էր։ Զորքի աղաղակը, դռան ճարճատյունը, լեռնալանջից գլորվող քարերը նրան ոչ շփոթում, ոչ սարսափեցնում էին։ Նա անվրդով նայում էր այդ ամենին, կարծես սպասելով, որ հասնե շուտով կատարման ժամը։ «Մենք իզուր ենք կատաղեցնում այդ մարդկանց», դարձավ նա վանահորը։ «Ավելի լավ է բանանք պարսպի դռները և ընդունենք նրանց. վաղ թե ուշ պիտի ներս խուժեն նրանք»։ «Ոչ, ոչ, գուցե Աստված դեռ կամենում է մեզ փրկել, գուցե անցնում է փորձության ժամը», պատասխանեց վանահայրը, որ երկյուղից գունաթափվել էր արդեն։ Այդ ժամանակ պարսպի և աշտարակների վրա բարձրացան զորքերը, և զարմանալով տեսան, որ բակի մեջ կանգնած էին միայն մի խումբ վանականներ։ Չկային այդտեղ դիմադրող զորքեր և ոչ էլ կռվի կամ պաշտպանության պատրաստություն։ Այդ անակնկալ հայտնությունն իջեցրեց նրանց կատաղության եռանդը։ Մի քանիսը միայն իրենց սվինները ձգեցին դեպի խմբակը, այն էլ կարծես ոչ թե հարվածելու, այլ վանականներին վախեցնելու համար։ Բայց երբ պարսպապատի դուռը, ժայռերի հարվածին չդիմանալով, ահագին ճարճատյունով գլորվեցավ ընկավ, և զորքը բարձրաձոչ ներս խուժեց բակը, վանականները խմբով փախան դեպի գավիթը։ Վայրենի հրոսակները ընկան նրանց ետևից և մի ակնթարթում շրջապատեցին բոլորին։ Սրերը և սվինները սկսեցին շողալ։ Մի վայրկյան ևս, և ամենքը պիտի ջնջվեին։ Բայց խմբապետներից մինն առաջ անցնելով, զորավոր ձայնով գոռաց. «Ոչ ոքին չսպանեք, այս է զորապետի հրամանը»։ Կարծես կատաղի գայլերի բերանից հանկարծ խլեցին որսը։ «Ինչու չեք թողնում սատակել բոլորին», գոռացին նրանք միաբերան և սկսեցին մռմռալ, սպառնալ և անլուր հայհոյանքներ թափել վանականների գլխին։ Բայց շուտով այդտեղ հասավ Բեշիր զորապետը, նստած արաբական ամեհի նժույգի վրա, և վերջ դրավ զորականի վայրենի եռանդին։ Դա մի հաղթանդամ և զորավոր մարդ էր, խոշոր թուխ դեմքով։ Ուներ հրացայտ աչքեր, հարուստ գորշախառն մորուք, որ իջնում էր մինչև գոտին։ Գլխին փաթաթված էր սպիտակ ապարոշ, որի մեջ ծածանում էր մի ոսկե ցցուկ։ Հագած էր թանկագին ասվի, և նրա վրա պղնձե զրահ, կողքից կախած ոսկեզարդ, աղեղնաձև թուր, իսկ ձեռքին բռնած փոքրիկ փայլուն վահանակ։ «Ո՞րն է ձեր մեծը», հարցրեց նա վանականներին, հառաչանալով դեպի նրանց։ «Ես, խոնարհ ծառատ», առաջ անցավ վանահայրը։ «Որտե՞ղ է ձեր կրոնապետը», հարցրեց Բեշիրը։ «Նա գնաց գառնի»։ «Գառնի՞։ Այո, տեր»։ «Ինչպե՞ս համարձակվեցավ։ Մի՞թե դվինից հրաման չբերին նրան մեծ ոստիկանի ոտքը գալու»։ Վանահայրը չպատասխանեց, նա տատանվում էր, չգիտեր ինչ ասել։ «Ինչպես չէ, բերին»։
Առաջ անցավ Մովսես վարդապետը։ Ինչու ուրեմն նա չկատարեց այդ հրամանը։ Նրան կարելի էր խնդրել, բայց երբեք հրամայել։ Դու համարձակվում ես այդ լեզվով խոսել ինձ հետ։ Ամեն լեզու իրավունք ունի ճշմարտությունը խոսելու։ Եվ չես վախենում, որ այդ ճշմարտախոս լեզուն արմատից հանեմ։ Մենք արդեն սպասում էինք մեռնելու համար։ Կյանքը երևի շատ է քեզ ձանձրացրել, թշվառական։ Ոչ միայն ձանձրալի է, այլև նվաստացուցիչ է այն կյանքը, որ մարդ վայելում է յուր թշնամու առաջ խոնարհվելով։ Մահն այդպիսի կյանքից ավելի գերադաս ենք համարում մենք։ Հրամայեցեք, տեր, որ այս ապերասանի կառափը ջախջախեմ, գոռաց մի զորական, սուրը երիտասարդ վարդապետի գլխին շողացնելով։ Թող միայն դա ապրի յուր ընկերներից, որպիսի յուր նվաստություններից չարաչար տանջվի, պատասխանեց զորապետը և ապա վանահորը դառնալով հարցրեց. Որտեղ են գտնվում ձեր վանքի և կրոնապետի գանձերը։ Մենք գանձեր չունենք։ Մի համարձակվիր ստել իմ առաջ։ Ես չեմ ստում։ Չեմ ստում ոչ թե նրա համար, որ վախենում եմ, այլ որ մեր կրոնն է դա արգելում։ Մենք չունենք գանձեր, որովհետև անապատականներ ենք, իսկ անապատականը սեփականություն չի կարող ունենալ։ Մենք պահպանում ենք միայն մեր ժողովրդի մեզ տված ավանդները և այն գործադրում ենք դարձյալ նրա օգտին, երբ կարիքը պահանջում է։ Դե ուրեմն հայտնիր ինձ այդ ավանդների տեղը, հրամայեց զորապետը։ Ախր ես իրավունք չունիմ։ Ես հրամայում եմ քեզ։ Ես պիտի անսաստեմ քո հրամանին։ Կապեցեք դրանց բոլորին և ձգեցեք մի անկյուն, հրամայեց զորապետը։ Իսկ դուք մտեք սրանց կացարանները, աղոթարանները, պտրեցեք, որոնեցեք ամեն տեղ, քրքրեցեք ամեն անկյուն, հանեցեք ծածկածիրերը, դուրս քաշեցեք թաքնվածներին։ Զորապետը դեռ չէր ավարտել յուր խոսքը, որ զորքերն իրար անցան։ Կարծես ոսկե բեռներ հափշտակելու հրաման տրվեցավ իրենց։ Բայց Բեշիրը թույլ չտվեց, որ ամեն ցանկացող ներս մտնե վանքը։ Նա գիտեր, որ զորականը խիղճ և օրենք չունի։ Հետևապես գտած թանկագին իրերը պիտի ծածկեր և սեփականեր։ Ուստի ընտրեց մի քանի խումբ խուզարկուներ և նրանց ուղարկեց դեպի ծածկարանները։ Զորքերը խուժեցին վիմափոր տաճարը, փոքրիկ մատուռները, միաբանական խուսերը, ելան լեռան լանջերում փորված այրերը։ Միով բանիվ թափանցեցին ամեն տեղ, ուր որ մի ծածկված հարկ կամ գաղտնի անկյուն գտան։ Նրանք տենդային եռանդով խուզարկում էին այդ տեղերը, քրքրում էին ծակամուտները, փորում էին գետինը, թափում էին փայտերի կույտը կամ ցրում աղյուսը, կարծելով, թե նրանց տակ թաղված պիտի գոնե գտնեն մեծամեծ գանձեր։ Բայց երբ մեծագին ոչինչ չգտան, դուրս բերին և ժողովեցին բակի մեջ եկեղեցու հասարակ շապիկներ, փիլոններ, զանազան հնոտիկ և խուցերից հավաքված ցնցոտիներ և կարպետներ։ Բեշիրը այդ տեսնելով սկսավ կատաղել։ Խուզարկուները մինչև անգամ չէին գտել վանքի մեջ գործածվող պղնձեղենը, որ յուր իմանալով ահագին քանակության էր հասնում։ Հարուստ այրիվանքում, ուր մի քանի 100 միաբաններ կային, ուր ինքը կաթողիկոս էր ապրել, չգտան մինչև անգամ մի պղնձե գավաթ, մի սկուտեղ։ Բակի մեջ ընկած էին միայն մի քանի հատ փայտյա խաներ, ափսեներ և հողե ամաններ։ Եվ այդպես դուք ուրեմն ամեն ինչ ծածկել եք, զայրացած հարցրեց զորապետը, դիմելով վանահորը։ Ծածկել ենք այն ամենը, ինչ որ այս մենաստանին և ոչ թե ձեզ է պատկանում, պատասխանեց ծերունին։ Այս րոպեիս պիտի հայտնես տեղը, գարշելի ծերուկ, գոռաց Բեշիրը և մտրակի ծանր հարված իջեցրեց վանահոր գլխին։ Արջառի ջիղը
որից հյուսած էր մտրակը, գալարվելով դիպավ ծերունու դեմքին, որից նրա դալկահար երեսի վրա կապեց գորշ կապույտ պալար։ Ծերունին երերաց և հենվեցավ եկեղեցու պատին։ Մի երիտասարդ աբեղա, սաստիկ գրգռվելով այդ բանից, առաջ անցավ և աներկյուղ ձայնով գոչեց. «Դու, որ զառամյալ ծերունուն խնայելու չափ խիղճ չունիս, արժանի չես Զորապետի անվան. Աստված կպատժե քեզ մի օր, վախեցիր նրա բարկությունից»։ Բեշիրը դեռ չէր պատասխանել, որ մի ծանր սրի հարված իջավ աբեղայի գլխին, և նա արյունաթաթախ գլորվեցավ գետին։ Գազան զորականը, որ այդ հարվածն իջեցրավ, արժանացավ Զորապետի գովության։ «Այսպիսի հարված կստանաք ամենքդ, եթե կհամառեք գանձերի տեղը ծածկել», ֊ սպառնաց Բեշիրը։ «Հայտնեցեք ինձ ամեն ինչ ճշտությամբ, և դուք կազատվեք մահից»։ «Մենք չենք մատնիլ ձեզ ոչ մեր եղբայրներին և ոչ մեր սրբությունները, արեք մեզ հետ ինչ որ հաճելի է ձեզ, ֊ պատասխանեց մի ուրիշ վանական։ ֊ Դու էլ նույնն ես կրկնում, երիտասարդ կրոնավոր, ֊ դարձավ Բեշիրը Մովսես վարդապետին։ ֊ Այո, տեր, մատույցությունը գարշելի գործ է, և մեզանից ոչ ոք չի մատնիլ ձեզ ոչինչ։ Ծածկված մարդիկը մեր եղբայրներն են, ծածկված իրերը մեր սրբությունները կամ ժողովրդի գույքը։ Մենք նրանց ձեզ հանձնելու իրավունք չունենք։ Մեր սեփականը ահա այս մարմինն է։ Դուք կարող եք նրան անշնչացնել, բայց ընկճել մեր հոգին երբեք։ Տարեք, տարեք, տանջեցեք այս մարդկանց ամենասոսկալի տանջանքներով, մինչև որ նրանք կհայտնեն ձեզ ծածկված գանձերի տեղը, ֊ հրամայեց Զորապետը և հեռացավ։ Նրա գլխում շարունակ պտտվում էր այն միտքը, թե այրիվանքը մեծ գանձեր ունի, և ինքը պիտի հափշտակե նրանց։ Վանականների համառությունն էլ ավելի էր գրգռում նրա ախորժակը։ Բայց վերջինները համառում էին գլխավորապես այն պատճառով, որ այն ծածկարաններում, ուր վանքի և կաթողիկոսի գույքերն էին զետեղված, պատսպարված էին և շատերը իրենց կարգակիցներից։ Իրեղենների տեղը հայտնելով, պիտի մատնեին նրանք և թաքնված մարդկանց, որոնց և թշնամու սուրը անխնա պիտի ջնջեր։ Այս պատճառով ավելի լավ համարեցին միայն իրենք զոհվել, քան իրենց եղբայրներին էլ մասնակից անել մահվան։ Անխիղճ զորքերը քաշ կրտեցին միաբաններին այս ու այն կողմը։ Նրանցից մինին ծառի վրա պրկելով սկսան հարվածել, մյուսին ձիու պոչից կապելով քաշ քշեցին գետնի վրա, երրորդին մերկացնելով սկսան խարաններով այրել, չորրորդի մարմինը սվիններով ծակծկեցին, հինգերորդինը աքցաններով պոկեցին և այլն, և այլն։ Բայց և այնպես արիասիրտ միաբաններից ոչ ոք հանձն չառավ Զորապետի հրամանը կատարելու։ Այն ժամանակ Բեշիրը նորեն եկավ տանջվողների մոտ։ Տեսավ, թե ինչպես տված չարչարանքները արյունոտել, այլանդակել էին թշվառ զոհերին։ Կարծես խիղճը զարթեցավ Բարբարոսի մեջ, և նա հրամայեց նրանց տանջանքները կարճելու համար միանգամից սրի անցնել բոլորին։ Զորապետի հրամանը մի ակնթարթում կատարվեցավ, բոլորին էլ միանվագ գլխատեցին։ Կենդանի մնաց միայն Մովսես վարդապետը, որին Բեշիրը, ըստ յուր խոստման, հրամայեց ողջ պահել, որպեսզի նա յուր վերքերից շարունակ տանջվի։ Բացի այդ, Զորապետը հրամայեց նրան շտապել գառնի և խարաններով ու աքսաններով կեղեքված յուր մարմինը կաթողիկոսին ցույց տալով հայտնել նրան, որ իրեն էլ Զորապետը այդ օրին պիտի հասցնե, եթե յուր կամքով չկամենա դվին վերադառնալ և ոստիկանին հնազանդություն երդվել։ Այնուհետև Բեշիրը հրամայեց զորականին ավերել վանքը, չթողնելով այդտեղ նույնիսկ խեցիի մի կտոր։ Զորքերը հափշտակեցին, ինչ որ գտան, թե հավաքած իրեղենները, թե հավու ճիվը, թե մեղվի փեթակները, որոնք խիստ բազմաթիվ էին, և թե մինչև անգամ անասունների համար ամբարած խարը և պատճառը։
Միաբանների նահատակությամբ զորքերը իրենց զրկանած վրեժը հանած լինելով, ուրիշ ավերումներ չարին տաճարի կամ մատուռների մեջ։ Այդպիսով անապատականների անձնվիրությունը յուր օգուտը բերավ։ Այրիվանից ճարտարապետական բարեզարդությունը մնաց անաղարտ։ Բ. Նոր դիմումներ։ Արևի խավարումը ծանր տպավորություն էր թողել Գառնու դղյակում։ Իշխանուհիները թագուհու մոտ ժողովված զանազան գուշակություններ էին անում բնության այդ խորհրդավոր երևույթի մասին։ Նրանք հավատացած էին, որ արևի խավարումը նշան է մոտալուտ մի պատուհասի կամ ծանր դժբախտության, բայց թե ինչ պատուհաս կամ դժբախտություն պիտի լիներ այդ, չգիտեին, և գուշակություններն ահա դրա մասին էին։ Թագավորը պիտի հաղթվի, և այդ պարտությունը նոր անհաջողության դուռ պիտի բանա մեզ համար։ Այս է արևի խավարման նշանակությունը, որոշեց վերջապես թագուհին։ Բայց իշխանուհիներից ոմանք չհամաձայնվեցան նրա հետ, և այդ ոչ թե նրա համար, որ չէին հավատում այդ գուշակության, այլ նրա համար, որ թագուհու սիրտը վշտացնել չէին կամենում։ Արևը ծագում է շատ երկրների վրա, բայց բոլոր այդ երկրները միաժամանակ չեն դժբախտանում, նկատեց սյունյաց Մարիամ իշխանուհին։ Եթե արևի խավարումը գուշակ է դժբախտության, ինչու ուրեմն միևնույն երկրում թագավորը պիտի հաղթվի, իսկ ցլիկ ամրամը հաղթե։ Մինը դժբախտության, մյուսը հաջողության հանդիպե։ Այդ ապացուցանում է ուրեմն, թե արևի խավարումը միայն չարիք չէ բերում մարդկանց, այլև երբեմն բարիք։ Եվ գուցե այս անգամ բարիքը մեզ վիճակվի, հարեց մարզպետունի իշխանուհին։ Ախ, գուցե, պատասխանեց թագուհին, բայց նա այդ հույսը չուներ։ Նա գիտեր, որ Աստված չարիքը չափում է հանցավորին, իսկ բարիքը արդար մարդուն։ Գիտեր, որ յուր թագավոր ամուսինը հանցավոր էր Ամրամի առաջ, և հետևապես պիտի հաղթանակեր վերջինը։ Բայց նա այդ մասին ոչինչ չխոսեց, որովհետև չէր կարող խոսել։ Մի քանի ժամից այստեղ հասավ Հովհաննես կաթողիկոսը։ Ամբողջ Գառնին յուր հոգևորականներով ընդառաջեց հայրապետին։ Մուշեղ Բերդակալը, որ օգտվում էր ամեն դեպքից յուր հարգանքը վեհափառին ցույց տալու համար, դուրս հանեց մարտկոցներից և աշտարակներից բոլոր ամրոցաբնակ զորքերը։ Թագուհին յուր իշխանուհիներով դիմավորեց հայրապետին ամրոցի դռների մոտ։ Հետո նրա հետ միասին մտավ եկեղեցի։ Երբ կաթողիկոսը յուր աղոթքը կարդաց և մուտքի մաղթանքն ավարտեցին, թագուհին հրավիրեց նրան դղյակ, ուր հայրապետի և յուր հետևորդների համար պատրաստված էր օթևան։ Վեհափառի այցելությունն ուրախացրել էր գառնեցիներին։ Ժողովուրդը ցնծության մեջ էր, բայց դղյակում, ընդհակառակը, ամենքը տխրել էին։ Կաթողիկոսը հայտնել էր թագուհուն յուր գալստյան պատճառը։ Ոստիկանի դվին հասնելու լուրը տարածվել էր դղյակի մեջ։ Ամենքը սկսել էին վախենալ և այս ու այն անկյունը ժողովված խորհրդածություններ էին անում։ Իշխանուհիներին հուսադրում և սիրտ էր տալիս գոռ իշխանիկը, և նրա խոսքերը արդարև հանգստացնում էին թե հասակավոր տիկնանց և թե դեռատի օրիորդներին։ Գառնին չէր կարող գրավել ոչ միայն Նսրի, այլև Ամիրապետի զորքերը, ասում էր նա նրանց։ Եթե մեր պահակ գնդերը չկռվեն անգամ, դարձյալ Գառնու ամրությունը կմնա անխախտ։ Թշնամին չի կարող վնասել նրա ժայռերին, իսկ Տրդատաշեն պարիսպները և աշտարակները կդիմադրեն թե բաբաններին և թե Բաղիստրի ռումբերին։ Մուշեղ Բերդակալը, սակայն, ավելորդ համարեց կանանց զրույցներին մասնակցել։ Նա մինչև անգամ կաթողիկոսի մոտ չմնաց, թեպետև կցանկանար ամբողջ ժամերով կանգնել նրա առաջ և հայրապետի սուրբ խոսքերը լսել։ Այդ արդարև մի մեծ բախտավորություն կլիներ նրա համար։ Բայց նա պարտաճանաչ մարդ էր
և գիտեր, որ իրավունք չունի յուր պարտքը զվարճության զոհելու։ Եվ այդ պատճառով, հենց որ նա վեհափառի բերած լուրն իմացավ, անմիջապես դեպի զորանոցները դարձավ և առանց մի վայրկյան դանդաղելու սկսավ ամրոցը պաշտպանելու մասին հարկ եղած կարգադրություններն անել։ Նա ռազմագետ մարդ էր և բազմամյա փորձառությունից գիտեր, որ թշնամին հասնում է շատ անգամ այնպիսի ժամանակ, երբ նրան ոչ ոք չէր սպասում։ Այդ պատճառով ցանկանում էր պատրաստել զորքը ժամ առաջ, որպեսզի հանկարծակիի գալով վտանգի չենթարկի ամրոցը, որին ապաստանած էին այդ միջոցին հայոց երկրի ամենաթանկագին գլուխները՝ Թագուհին և Կաթողիկոսը։ Նա զինավորեց բոլոր զորքը, բաժանեց նրանց զանազան խմբերի, որոնցից ոմանք պատնեշների, ոմանք աշտարակների և ոմանք պարիսպների վրա պիտի հսկեին կամ կռվեին։ Կազմել տվավ մի քանի կետերում ահագին քարակույտեր, որով պետք է պարիսպների վրա բարձրացող զորքը հարվածեին կամ նրանց սանդուղքները ջախջախեին։ Պատրաստեց մեծ քանակությամբ ճարպ, կպրաձյուտ և ուրիշ դյուրավառ նյութեր, որոնցով պետք է պաշարողների վրա կրակ թափեին։ Միով բանիվ հոգած այն ամենը, ինչ որ կարևոր էր հանկարծահաս թշնամուն դիմադրելու կամ ամրոցի սահմաններից նրան հալածելու համար։ Բայց անցավ 2 օր, և տակավին թշնամու հարձակման մասին լուր չեկավ Բերդակալին։ Այդ հանգամանքը, սակայն, չթուլացրեց նրա եռանդը։ Գիշեր֊ցերեկ նա զորքի հետ էր և շարունակում էր յուր պաշտպանողական պատրաստությունները։ Եվ ահա մի երեկո նա նկատեց մի խումբ հեծյալներ, որոնք իջնում էին Գեղա լեռան բարձրություններից։ Այդ նորությունը երկյուղ պատճառեց նրան։ «Թշնամին ուրեմն մի քանի կետերից է կամենում հարձակվել ամրոցի վրա», մտածեց նա և մարդիկ ուղարկեց շրջականները լրտեսելու։ Բայց անցավ բավական ժամանակ, և երևացող հեծելախմբին չհետևեց որևէ ուրիշ խումբ։ Հեծյալները հետզհետե առաջանալով իջան Ազատի ձորը և խոտորեցին դեպի Գառնի։ Որքան մեծ եղավ Բերդակալի ուրախությունը, երբ նա այդ խմբի մեջ ճանաչեց իշխան մարզպետունին։ Մի երկնային զորություն օգնության հասավ իրան ծանր ճգնաժամի վայրկենին։ Իսկույն լուր տարան թագուհուն իշխանի գալստյան մասին։ Հեծելախումբը, որի առաջնորդները մարզպետունին և Վահրամ-Սեպուհն էին, կազմված էր մի քանի տասնյակ վանանդացիներից, որոնք Սեպուհի հետ միասին գնացել էին Ախստև, թագավորին օգնելու համար։ Գևորգ իշխանը թողեց նրանց Բերդակալի մոտ և ինքը Սեպուհի հետ միասին գնաց թագուհուն ներկայանալու։ Բայց իշխանի գալստյան լուրը թագուհուն ոչ թե ուրախություն, այլ հուզմունք պատճառեց։ Մի քանի օր առաջ նա արդարև սպասում էր նրանց սրտի անձկությամբ։ Նա ժամերով նստում էր Տրդատա հովանոցում և դիտում այն ճանապարհը, որով պիտի վերադառնար իշխան մարզպետունին։ Նա կամենում էր այո տեստվել և խոսել նրա հետ ժամ առաջ, կամենում էր բանալ նրան յուր սիրտը, դարման խնդրել նրանից յուր վշտերի համար, որովհետև այդ իշխանի մեջ էր տեսնում արքայական ընտանիքի միակ հավատարմին։ Բայց այժմ, քանի որ Սեդան պատմել էր նրան ամեն բան, քանի որ ինքը գիտեր, թե մարզպետունին վաղուց ծանոթ է եղել յուր վշտերին և սակայն նրանց մասին ոչինչ չէ հայտնել իրան, այժմ այլևս չէր կամենում հանդիպել նրան իբրև մտերմի։ Նա մտածում էր, թե այդ իշխանն էլ անշուշտ ծիծաղել է մի օր յուր միամտության վրա, ինչպես այդ արել են յուր պալատի կանայք և նաժիշտները, և այդ միտքը ճնշում, նվաստացնում էր իրան յուր իսկ աչքում։ Ի՞նչ, միթե նա այժմ պիտի ներկայանա ինձ իբրև յուր թագուհուն, իբրև յուր թագավորի ամուսնուն։ Միթե նա չգիտե, որ ես իրավունք չունիմ այլևս այդ անունը կրելու, քանի որ թագավորն անարգել, արհամարհել է ինձ։ Մտածում էր ինքն իրեն թագուհին և փափագում, որ իշխանը չներկայանա իրան, չերևա բնավ յուր աչքին։ Բայց միթե դա հնարավոր էր։ Չէ՞ որ ինքը մինչև այն վայրկյաններն էր հաշվում,
թե երբ արդյոք լուր կհասներ իրեն ուտիքից։ Չէ՞ որ նա ցանկանում էր և պարտավոր էր իմանալ, թե ինչ հետևանք ունեցավ արքայի արշավանքը։ Հաղթեց նա արդյոք, թե հաղթվեցավ։ Երկու դեպքում էլ նա շահ ուներ յուր անձի համար, մեկում իբրև թագուհի, մյուսում իբրև ամուսին։ Երբ սենեկապան սպասուհին հայտնեց թագուհին, թե մարզպետունի իշխանը և Վահրամ-Սեպուհը թույլտվություն են խնդրում իրեն ներկայանալու, նա շփոթվեցավ և չգիտեր, թե որին արդյոք ընդունել։ «Թող գան», ասաց սպասուհուն, բայց հենց որ վերջինս կամեցավ հեռանալ. «Չէ, թող միայն իշխանը ներկայանա», հրամայեց նա նորեն, և սպասուհին դուրս գնաց մարզպետունուն հրավիրելու։ Թագուհու սիրտը սկսավ տրոփել։ Մի ներքին անհանգստություն պաշարեց նրան, և դեմքի խաղաղ արտահայտությունը անհետացավ։ Նա տեղից վեր կացավ, նայեց արծաթե հղկված հայելուն և տեսավ, թե ինչպես այլայլվել է ինքը։ Նրա շրթունքները դալկացել, այտերը գունատվել և աչքերը խառնվել էին։ «Ի՞նչ պատահեց ինձ», հարցրեց նա ինքն իրեն և սակայն յուր հարցին պատասխանել չկարողացավ։ Նրա մեջ այդ րոպեին զարթել էին երկու հակառակ, իրար դեմ մրցող և իրար ճնշող զգացումներ։ Դրանք թագուհու պատվասիրությունը և ամուսնու անձնասիրությունն էին։ Երկուստ էլ իրավատեր, երկուստ էլ զորավոր։ Հարկավ դրանցից մինը պիտի հաղթանակեր, բայց դեռ մինչև այդ որչափ հուզմունք, որչափ ալեկոծություն պիտի խռովեին նրա հոգվո ծովը։ Ի՞նչ լուր կբերե ինձ արդյոք իշխանը, մտածում էր նա, և այս մտածմունքը թունդ էր հանում նրա սիրտը։ Նա կամենում էր, այո, լսել, թե թագավորը հաղթեց, թե Ամրամի ապստամբությունը ճնշվեցավ, թե արքայի զորքերը նորեն ուտիքը և սևորդյաց աշխարհը գրավեցին։ Այդ լուրը կգգվեր յուր դժխոյական պատվասիրությունը, որովհետև այդ հաղթությամբ թագավորը կզորանար, նրա անունը կփառավորվեր, հայոց զորքը կքաջալերվեր, թշնամիները ետ կքաշվեին։ Այդ հաղթությունը կժողովեր նորեն արքայի շուրջը վհատյալ իշխաններին, սիրտ, հոգի կներշնչեր նրանց։ Դրանով ոստիկանի դեմ ուժ կկազմվեր, որով նորեն դվինը կգրավեին, կազատեին կաթողիկոսարանը։ Այս բոլորը ճիշտ էր։ Բայց երբ նա հանկարծ մտածում էր, թե ինչ պատճառից է առաջացել Ամրամի ապստամբությունը, երբ մտածում էր, որ թագավորն այս հաղթությամբ ավելի ևս պիտի համառի յուր մոլորության մեջ, և սևորդյաց երկիրը նորեն գրավելով հաճախ պիտի այցելե ասպրամ իշխանուհուն, և հետևապես բոլորովին թողնե, լքանե իրեն, այն ժամանակ ցանկանում, ի սրտե փափագում էր, որ մարզպետունին իրեն հայտնե, թե թագավորը հաղթվեցավ, թե արքայական զորքերը ջարդվեցան, թե ցլիկ Ամրամը վերջնականապես տիրապետեց ուտիքը և սևորդյաց ձորը, ուր այլևս Աշոտ Երկաթը չի կարող յուր ոտքը դնել, յուր սիրեցյալ Ամրամին այցելել։ Օ, գուցե այդ զոհաբերության գնով ես նորեն գտնեմ իմ անգին կորուստը։ Գուցե նա մտածե, թե յուր հանցավոր սիրո համար պատժեց իրեն Աստված, և խղճահարվելով վերադառնա նորեն դեպի ինձ, դեպի յուր ամուսինն ու թագուհին, դեպի այն սիրտը, որ այնքան ջերմագին սիրեց նրան և որ տակավին շնչում է յուր կորած կեսը նորեն գտնելու հույսով։ Այս մտածմունքների մեջ էր թագուհին, երբ սենեկապանը նրա առանձնարանը մտնելով հայտնեց, թե իշխանը սպասում է իրեն։ Թագուհին դուրս գնաց դահլիճ առանց նաժիշտների ընկերակցության։ Գևորգ իշխանը, որ կանգնած էր մուտքի առաջ, տեսնելով թագուհուն, ողջունեց նրան խոր գլուխ տալով և ապա եկավ ձեռքը համբուրելու։ Իշխանի լուրջ և խաղաղ դեմքը հանգստացնող տպավորություն արավ թագուհու վրա։ Երկար սպասեցինք քեզ, իշխան, անշուշտ մեզ համար ուրախ լուր ես բերել, ասաց նա սառը ժպտալով և աթոռի վրա բազմելով։
Ուրախ լուր, այո, կցանկանայի բոթաբեր չլինել, բայց Աստված… Ինչ պիտի գուժես, հարցրեց Թագուհին անհանգստությամբ, աչքերը իշխանի վրա սևեռելով։ Թագավորն ազատված է, Աստծուն պետք է փառք տանք։ Իշխան, դա ինչ կնշանակե։ Ուրեմն արքայական զորքերը ջարդվեցան։ Ամրամը հաղթանակեց։ Նա չհաղթանակեց, բայց մենք ամոթալի պարտություն կրեցինք։ Իշխան, քեզ չեմ հասկանում։ Ամրամը մեզ պաշարեց մի կրճի մեջ։ Թագավորը փախչելով ազատվեցավ, իսկ զորքերի մեջ կռիվ չեղավ։ Պատմիր ավելի մանրամասնորեն, հրամայեց Թագուհին։ Եվ իշխանը սկսավ մի առ մի պատմել թե յուր դիմումների, և թե արքայի սպառազինման և անհաջող ընդհարման բոլոր պատմությունը, ծածկելով իհարկե այն ամենը, ինչ որ ինքը կարևոր չէր համարում հայտնել նրան թե իբրև թագուհու և թե իբրև ամուսնու։ Երբ նա վերջացրեց, Թագուհին շունչ առավ և կարծես գոհ իշխանի պատմածներից ասաց. Ուրեմն արյուն չթափվեցավ, և սակայն թագավորը փախավ։ Գլխակո՞ր, ամոթահա՞ր, այնպես չէ։ Փառք ամենակարող Աստծուն, նա դատում է արդարությամբ։ Եվ Թագուհու դեմքի վրա փայլեց գոհության մի ժպիտ, որից սակայն անբաժան էր դառնության կսկիծը։ Մեծափառ տիկին, դու ինձ ապշեցնում ես։ Մի՞թե արքայի պարտությունը քեզ ուրախություն է պատճառում, հարցրեց մարզպետունին Թագուհու խոսքերից բոլորովին շփոթված։ Այո, մարզպետունի իշխան, բայց այդ պարտության նախատինքը վերաբերում է արքայական գահին և թագուհուն, այնպես չէ։ Այդ չէիր ուզում ասել։ Այո, մեծափառ տիկին։ Թագուհին այլևս հետամուտ չէ փառքի, այլ հոգվո հանգստության։ Անցան այն ժամանակները, երբ իմ իղձերի լրումը Աշոտի հաղթություններն էին կազմում, երբ իմ հոգին սավառնում էր նրա հաղթական դրոշի շուրջը։ Այդ ժամանակ, այո, փառքի մեջ էի որոնում իմ երջանկությունը, որովհետև երիտասարդ էի, անփորձ էի։ Իսկ այժմ այդ փառքը ատելի է դարձել ինձ, որովհետև նրա շնորհիվ իմ ամենաթանկագին երջանկությունը կորցրի։ Մի՞թե մի դժբախտություն է հասել իմ թագուհուն, հարցրեց մարզպետունին տարակուսելով։ Դժբախտություն։ Ոչ, ես շատ երջանիկ եմ, դու դա գիտես։ Գիտե նաև մարզպետունի իշխանուհին, գիտեն իմ պալատի կանայք, իմ նաժիշտները։ Այո, դուք ամենքդ գիտեք, բայց կամենում էիք, որ ես չիմանամ, այնպես չէ, տեր մարզպետունի, հարցրեց Թագուհին հեգնաբար ժպտալով։ Ես չգիտեմ, մեծափառ տիկին։ Խոսքը ինչի մասին է։ Թագուհին սևեռեց յուր աչքեր իշխանի վրա և մի վայրկյան լուռ նայելուց ետ մեղմ ձայնով ասաց. Ուշ է արդեն, իշխան։ Մի հոգար այլևս իմ սրտի անդորրության մասին։ Ես կարող էի տանել իմ վիշտը, եթե իմանայի, թե նա անհայտ է աշխարհին։ Բայց քանի որ աշխարհը ինձանից առաջ է ծանոթացել նրան, ծածկելն այլևս օգուտ չի բերիլ։ Դու մի զարմանար, որ քո բերած լուրը ինձ ուրախացրեց։ Այդ ուրախությունը խավարող հուսով վերջին ճառագայթն էր, որ փայլեց իմ երեսին։ Գուցե վերջին անգամ։ Հուսո՞։ Ինչ հույս ունիս դու անհաջողության վրա, մեծափառ տիկին, հետաքրքրությամբ հարցրեց իշխանը։ Ինչ հույս։ Լսիր, քեզ կասեմ։ Մինչև այժմ իմ ամուսնու մեջ ես թագավորն էի որոնում, նրա հաջողություններով ուրախանում, նրա փառքերով պարծենում։ Կարծում էի, թե դրանք են միայն, որ երջանկություն պիտի բերեն ինձ։ Բայց այժմ տեսնում եմ, թե որքան խաբված եմ եղել ես, թե ինչպես հաղթանակների աղմուկը, դափնիների փայլը, գահույքի շուքը,
Արքայական պերճությունները հատել, ցամաքեցրել են իմ երջանկության աղբյուրը, թե ինչպես այդ ամենի մեջ ես կորցրել եմ իմ ամուսնուն, համայն աշխարհի մեջ միակ սիրածս Աշոտին։ Եվ այժմ, երբ տեսնում եմ, թե բախտը երես է դարձրել նրանից, երբ տեսնում եմ, թե հանցավոր սիրո պատճառով Աստված նախատինք է ղրկում նրան, ես ուրախանում եմ, որովհետև հավատում եմ, թե գուցե հաղթված թագավորի, անարգված գահակալի մեջ գտնեմ վերջապես իմ կորցրած ամուսնուն, զարթեցնեմ նրա մեջ խիղճը, շունչ տամ թերևս նրա մեռած սիրուն։ Երբեք մեծափարտիկին, երբեք չէի հուսալ, թե մեր ընդհանուր դժբախտության միջոցին դու կհիշեիր քո վիշտը, նկատեց մարզպետունին, ցանկանալով թագուհու տխուր զրույցը ընդհատել։ Օ, դու զարմանում ես ուրեմն, սիրելի իշխան, որ ընդհանուր դժբախտության ժամանակ ես իմ անձն եմ տեսնում և իմ թշվառությունը ողբում։ Զարմանում ես, որ թագավորի պարտությամբ հայրենիքին հասանելիք վտանգը ինձ չէ սարսափեցնում, որ անտերության մատնվող ժողովրդի թշվառությունն իմ սիրտը չէ հուզում։ Մի զարմանար, անբնական ոչինչ չկա այստեղ։ Ես մի սիրտ ունեի, որը նվիրված էր Աշոտ Դյուցազնին։ Նա ջախջախեց այդ սիրտը, դավաճանելով իմ սերը։ Այդ դեպքից հետո ես դարձա անզգա։ Իմ կրծքի տակ, սրտի փոխարեն թաքնված է այժմ մի դիակ։ Միթե կարելի է պահանջել, որ դիակը շնչե կամ էլ զգա։ Ես այո սիրում էի իմ ժողովուրդը, սիրում էի իմ հայրենիքը ջերմ անսահման սիրով, պատրաստ էի զոհել նրան ամենը, ինչ որ ունեի թանկագին և անփոխարինելի, պատրաստ էի զոհել նրան նույնիսկ իմ կյանքը, բայց այդ ժամանակ Աշոտն ինձ հետ էր, նրա շունչը բոցավառում էր դեպի հայրենիքն ունեցած իմ սերը, նրա հոգին թևապարում էր իմ շուրջը և մարմնավորում իմ լավագույն մտածությունները։ Այժմ նա չկա, Աշոտը մեռավ ինձ համար, և նրա հետ միասին կործանվեց այն աշխարհը, փլեց այն երկինքը, որ ամփոփում էի ես այդ դյուցազնի մեջ։ Խնդրում եմ, մի մեղադրեք ինձ, մի նախատեք իմ թշվառությունը և մանավանդ թե խնայեցեք։ Ոչինչ մի պահանջեք մի թշվառ, լքյալ և նվաստացյալ կնոջից։ Այս խոսքերի վրա թագուհին հանկարծ փղծկեցավ և թաշկինակ աչքերին սեղմելով սկսավ արտասվել։ Իշխանը նայում էր նրան լուռ և տխուր։ Զգում էր խեղճ կնոջ վշտի մեծությունը, նրա ներքին հոգեկան տանջանքները և սակայն չէր կարողանում նրան մխիթարել։ Երկար լուռ սպասելուց հետո նա վերջապես հիշեց, որ Վահրամ-Սեփուհը սպասում է իրեն, և որ ինքն ու նա խորհուրդ ունեին թագուհուն հայտնելու։ Խնդրի կարևորությունը և ժամանակի սղությունը չէին ներում իրեն թագուհու վշտերով երկար զբաղվելու։ Ուստի նա մի քայլ առաջ անցավ և համոսկերտ ձայնով սկսեց խոսել. Քո վշտերը, մեծափառ թագուհի, վաղուց ինձ հայտնի էին, բայց դրանց մասին քեզ հետ խոսել չէի համարձակվում, որովհետև ինձ արգելում էին նախ պատշաճից օրենքը և երկրորդ այն միտքը, թե խոսելով ոչ մի շահ չպիտի բերեմ իմ տիրուհուն։ Եթե այս մտածությունը մի հանցանք է եղել, ապա հրամայիր պատժել ինձ ամենածանր կերպով, իսկ եթե ոչ, լսիր քո ծառայի խոնարհ խորհրդին։ Ինչ ես կամենում ասել, հարցրեց թագուհին, թաշկինակը արտասվաթոր աչքերից հեռացնելով։ Վշտերի մասին հիշել և տխրելն ավելորդ է այլևս, մեծափառ տիկին։ Ով որ կարողանում է արիաբար համբերել, նա էլ ընկճում է բախտի կամակորությունը։ Անցյալն անդարձ է, դու դա գիտես, այժմ ապագայի մասին պիտի հոգանք։ Ինչ, դու կարծում ես, թե նորեն պիտի կարողանաս արքայիդ յուր ընտանիքի գիրկը դարձնել, ընդհատեց հանկարծ թագուհին։ Յուր ընտանիքի գիրկը։ Այո, իհարկե։
Ինչ ձևով, ինչ եղանակով, ախր նա ինձ չէ սիրում։ Իշխանը կանգ առավ և սկսավ տարակուսական հայացքով դիտել Թագուհուն։ Գուցե դու մի ուրիշ բան գիտես։ Գուցե նա քեզ խոստովանել է, որ զղջում է արդեն։ Ասա, իշխան, ասա, ոչինչ մի ծածկիր ինձանից։ Մեծափառ Թագուհի, մենք միմյանց չհասկացանք։ Ինչպես, արքայի մասին չէ խոսքը։ Այո, ուրեմն ես ասացի, թե ապագայի մասին պիտի հոգանք։ Դու ինձ ընդհատեցիր, ապա կամենում էի հարել, թե այժմ մեծ ցավեր ունենք, նրանց հոգը պիտի քաշենք։ Ասացիր, արքային յուր ընտանիքի գիրկը պիտի դարձնես։ Այո, մեծափառ տիկին, այդպես ասացի։ Բայց չէ՞ որ Աստված նրա ընտանիքի սահմանն ընդլայնել է շատ։ Արքայի ընտանիքը համայն ազգն է կազմում, նրա գիրկը պիտի դառնա նա։ Թագուհին մի անհանգիստ շարժում արավ և աթոռի մեջ ուղղվելով դժգոհ եղանակով հարցրեց. Միթե թագավորը այդ ընտանիքի գրկում չէ գտնվում այժմ։ Ոչ։ Ինչպես։ Չասացիր, թե նա Ամրամի հետապնդություններից փախչելով հասել է Կաքավաբերդ և նստել այնտեղ։ Այդպես ասացի։ Կաքավաբերդը Սյունիքում չէ։ Սյունիքը Հայաստանի նահանգը չէ։ Այդպես է, մեծափառ տիկին, բայց թագավորը չէ կամենում այլևս վերադառնալ Ոստան։ Նա քաշվել է Կաքավաբերդ, այդտեղից երբեք չելնելու պայմանով։ Ինչ նորություն է դա, չեմ հասկանում։ Թագավորը հուսահատ է սաստիկ։ Ամրամի երեսից փախուստ տալը ամոթահար է արել նրան։ Այսուհետև ասում է. ես ոչ սուր կհանեմ, ոչ գահույք կբարձրանամ։ Իմ իշխանները ամոթապարտ կացուցին ինձ աշխարհի առաջ, թող նրանք ուրեմն պատասխանատու լինին իմ երկրի ավերման։ Իշխաննե՞րը։ Մի՞թե իշխանները ամոթապարտ կացուցին նրան։ Դառնությամբ հարցրեց Թագուհին։ Հապայելով, եթե նրանք միաբան լինեին թագավորի հետ, Ցլիկ Ամրամը չէր համարձակվի ապստամբել, աբխազցիք չէին միանալ նրա հետ։ Ինչպես մոռացկոտ ես դու, իշխան, ընդհատեց Թագուհին։ Միթե չես հիշում մոտիկ անցյալը։ Չէ՞ որ 2 ամիս առաջ ամենքն արդեն արքայի հետ էին։ Աբաստագրս և Աշոտ սպարապետը հաշտված էին, նախարարները բարեկամ էին, և այդ ընդհանուր միության շնորհիվ էր, որ թագավորը կրկին դվին մեռավ և հագարացիներին այդտեղից հալածեց։ Դուք մինչև անգամ հաղթության տոներ կատարեցիք դվինում։ Եվ սակայն Ամրամը հենց այս հաջողության ժամանակ ապստամբեց։ Ի՞նչն էր պատճառը։ Մարզպետունին լուռ նայում էր գետնին։ Դու չես կամենում պատասխանել։ Ես կասեմ։ Պատճառն այն էր, որ իմ և քո թագավորը հեռացել էր արդեն առաքինության ճանապարհից, որ նա անխղճաբար կործանել էր յուր և ընկերոջ ընտանիքը, և Աստված պատժեց նրան հենց այն ժամանակ, երբ նա կարծում էր, թե ինքն արդեն ամենազոր է և թշնամիներից ապահովված, թե նա կարող է գործել ամեն չարիք և մնալ անպատիժ։ Նույնիսկ այն միջոցին, երբ բախտը հաջողեց նրան մայրաքաղաքն այլազգիներից սթափելու, նա փոխանակ Աստծուն գոհության պատարագ մատուցելու, փոխանակ դեպի Երազգավորս, յուր ընտանիքի գիրկը վերադառնալու, և այս թշվառ, խոցոտյալ սիրտը մի փոքր մխիթարելու, նա դարձյալ դիմում էր դեպի ուտիկ, որպեսզի դվնո մեջ ունեցած հաջողությանց խրախճանին մասնակից անե Ցլիկ Ամրամի կնոջը, Սևորդյաց Ասպրամին։ Եվ ահա հենց այդտեղ Աստուծո ձեռը ծանրացավ նրա վրա։ Դեռ ուտիկին չհասած լսեց, որ Ամրամն ապստամբել է իրենից։ Այդ գույժը նրան չվախեցրեց։ Նրա հպարտ հոգին Աստուծո առաջ չխոնարհվեց։ Նա դիմեց եկեղեցիներին և զենքի ուժով կամեցավ վանել այն արդար ձեռքը, որ պատիժ էր չափում իրեն։ Բայց սխալվեցավ։ Նա չէր կարող կռվել Աստուծո հետ։ Եվ այդ էր պատճառը, որ վերջ ի վերջո ընկճվեցավ և ամոթահար փախավ յուր իսկ զորքերի ձեռքից։
Այժմ ասում ես, կաքավաքար նստած, մեղադրական է կարդում յուր իշխանների դեմ, բայց իզուր, նա իրավունք չունի մեղադրել ուրիշներին, նա ինքն է թե յուր և թե մեր դժբախտության պատճառը, և անշուշտ ինքն էլ խոստովանում է դա, և երևի գուշակում, որ Աստված այլևս չպիտի հաջողի յուր ոչ մի ձեռնարկությունը, այդ պատճառով ինքն իրեն դատապարտել է անգործության։ Այդ բոլորը ճիշտ է, մեծափառ տիկին, բայց այժմ ինչ անենք, ձեռքերնից ծալած նստենք, չէ՞ որ երկիրը տագնապի մեջ է։ Արեք ինչ որ կարող եք։ Կանենք, բայց դու պիտի մեզ օգնես։ Ես։ Այո, մեծափառ Թագուհի։ Ինչ կարող եմ անել։ Քեզ ասացի, թե մի թշվառ կին եմ ես, ոչինչ մի պահանջեք ինձանից։ Իսկ ես միայնակ կարող եմ գործել։ Թագավորն անշարժ նստած է կաքավաքարում, Աշոց պարապետն ամրացել է բագարանում, Աբա սարքաեղբայրը քաշվել է երազգավորս, Մոկած տերն ու անձևացյաց նահապետը պաշտպանում են միայն իրենց լեռները, Գագիկ արսրունին Վասպուրականից դուրս հայություն չի ճանաչում, Կաթողիկոսը փոխանակ միջնորդ լինելու և իշխանները համախմբելու եկել ապաստանել է Գառնիին։ Դու էլ ահա հրաժարվում ես գործակցությունից։ Իսկ այս ընդհանուր անշարժության ժամանակ Նսրը եկել գրավել է Դվինը և յուր ասպատակները սփռել ամեն կողմ։ Էլ ինչ ունինք մտածելու։ Կործանենք ուրեմն արքայական գահը և գնանք խոնարհենք արաբական դրոշակի առաջ։ Մարզպետունին յուր խոսքերն արտասանեց այնպիսի մի բացականչությամբ, որ Թագուհին ցնցվեցավ։ Իշխան, ի՞նչ է իմ անելիքը, հարցրեց նա ճնշված ձայնով։ Գործելու օրինակ տալ նրանց, որոնք անգործ նստած են։ Իմ սիրտն այնքան հուզված և միտքս այնպես խռոված է, որ ոչինչ գուշակել չեմ կարող։ Ասա պարզ, թե ինչ է իմ անելիքը։ Ես վերադարձել եմ այստեղ գարդմանաբերդակալ Վահրամ-Սեփուհի հետ։ Մեզ հավատարիմ մնացող իշխանների մեջ դա ամենից անձնվելն է։ Աչքի առաջ ունենալով մեր արդի ճգնաժամը, մենք որոշեցինք Սեփուհի հետ միասին դիմել ամրոցաբնակ իշխաններին և ամեն մեկից մի կամ երկու գունդ զորք առնելով, բանակ կազմել և դաշտ իջնել։ Ինչպես գիտես, բերդերի մեջ եղողները ապահով են թշնամու հարձակումից, բայց անամրոց քաղաքները, գյուղերն ու ավանները մնացել են անպաշտպան։ Երկրի ժողովուրդը գտնվում է ուղղակի մերկ սրի առաջ, պետք է շտապել օգնության հասնելու նրան։ Գնացեք, ես չեմ խանգարում ձեզ, Աստված թող օրհնե ձեր ճանապարհը։ Աստված կօրհնե, նա մեզ կաջակցե, բայց ամենից առաջ Թագուհին պիտի զրկվի յուր մի քանի վաշտերից։ Ինչ, դուք ամենում ես Գառնիին յուր պահակներից զրկել։ Քանի որ մեր պահակի նպատակն է թշնամու ուշադրությունը յուր վրա դարձնել, Գառնին կամ մյուս բերդերը պաշտպանության մեծ կարիք չեն ունենալ։ Թշնամու զորությունը մեծ է, նա կարող է միաժամանակ թե ձեզ հետ կռվել և թե բերդերը պաշարել։ Նա այդ չի կարող անել, մենք թույլ չենք տալ նրան, պատասխանեց իշխանը վստահաբար։ Թագուհին լռեց և սկսավ մտածել. կատարել արդյոք իշխանի խնդիրը, թե ոչ։ Մի քանի վայրկյանից յետ նա հարցրեց. Ուրիշ ումի՞ց հույս ունիս զորք առնելու։ Սպարապետից, Աբբասից, սյունյաց տերերից, անձևացիներից և մի քանիսից։ Իսկ եթե նրանք մերժեն։ Եթե Թագուհին առաջին օրինակը չտա, ոչ ոք չի համարձակվիլ։ Ես չեմ մերժում, դատարկիր թեկուզ բոլոր Գառնին, վճռաբար պատասխանեց Թագուհին։ Իշխանը խոր գլուխ տալով շնորհակալություն հայտնեց նրան, ապա իրավունք խնդրելով հրավիրեց դահլիճ Վահրամ-Սեփուհին, որին Թագուհին ընդունեց սիրով և քաղցրությամբ։
Նրանք երեքը միասին սկսան խորհուրդ անել ապագա ձեռնարկության համար և որոշել գործելու եղանակները։ Տակավին խորհրդակցության մեջ էին նրանք, երբ սենեկապան սպասուհին ներս մտնելով հայտնեց թագուհուն, թե կաթողիկոսը կամենում է ներկայանալ իրեն։ «Թող շնորհ բերե», ասաց թագուհին և ապա իշխաններին դառնալով ավելացրեց. «Անշուշտ վեհափառն էլ կօգնի մեզ մի խորհրդով»։ «Անշուշտ», արեց Վահրամ-Սեփուհը, բայց մարզպետունին չպատասխանեց։ Նա նկատել էր, որ սպասուհին ներս մտավ դահլիճ այլայլված դեմքով և այդպես էլ դուրս գնաց։ Երևի կաթողիկոսը գալիս էր հայտնելու մի տխուր նորություն, որ հայտնի էր արդեն դրսում եղողներին։ Նա սկսավ անհանգստանալ, բայց այդ անհանգստությունը ոչ թե յուր, այլ թագուհու համար էր։ Նա վախենում էր, թե միգուցե վեհափառը հայտնե տիկնոջը այնպիսի մի նորություն, որ իսկապես պիտի ծածկվեր նրանից։ «Տիրուհի, հրամայիր մեզ ընդառաջել հայրապետին», ասաց Գևորգ իշխանը, տեղից վեր կենալով։ Նա կամենում էր շտապել և մի վայրկյան առաջ տեսնվել կաթողիկոսի հետ։ «Ընդառաջեցեք», ասաց թագուհին, բայց հազիվ թե իշխանն ու Սեփուհը հասան դահլիճի դռանը, և ահա ներս մտան վեհափառի գավազանակիրը, ավագ սարկավագները և ապա ինքը կաթողիկոսը, դռան եպիսկոպոս Սահակը և մի քանի ուրիշ վարդապետներ։ Դրանց հետ միասին գալիս էր և մի անապատական, դեմքն ու ձեռները արյունոտ, վիրակապերով փաթաթած և վեղարն ու քուրձը պատառոտած։ Նրա տխուր, գունաթափ դեմքը ծանր տպավորություն էր անում տեսնողի վրա։ «Այս ի՞նչ է», բացականչեց մարզպետունին և առաջ անցավ, կարծես կամենալով անապատականի մուտքը արգելել։ «Թող դրան իշխան, թող որ թագուհին տեսնե մեր թշվառությունը», արգահատական ձայնով խոսեց կաթողիկոսը։ «Այդ ի՞նչ է», առաջ գալով բացականչեց թագուհին։ «Գազան հագարացիները այրիվանքը քանդել, ավերել և միաբաններին զարհուրելի տանջանքներով նահատակել են, միայն սրան, այս ապաբախտ վարդապետին թողել են կենդանի, որ թե յուր վերքերի ցավից տանջվի և թե լուր բերելով մեր սիրտը կսկծեցնե», խղճալի ձայնով հայտնեց կաթողիկոսը և, աչքը համբուրելու տալով թագուհուն և իշխաններին, բազմեց նախագահ աթոռի վրա։ «Ինչպես պատահեց դա, ինչո՞ւ ոստիկանը բերդերը թողած այրիվանքի վրա է հարձակվում», շտապով հարցրեց մարզպետունին։ Կաթողիկոսը չպատասխանեց։ Նա նայում էր թագուհուն, կարծես հուսալով, թե վերջինս ավելի անմեղ հարց կանե իրեն։ «Ինչպես պատահեց այդ բոլորը, պատմիր», դիմեց թագուհին վիրավոր անապատականին։ «Պատմիր, Մովսես վարդապետ, պատմիր մեծափառ թագուհուն գազանների բոլոր արարքը», հրամայեց կաթողիկոսը, անհանգիստ շունչ քաշելով։ Մովսես վարդապետն առաջ անցավ և, չնայելով յուր վիրավոր և անկար վիճակին, սկսավ իրեն հատուկ աշխուժով պատմել հագարացիների հարձակման և յուր ընկերների նահատակության բոլոր պատմությունը, չմոռանալով մինչև անգամ արի նահատակների մահվան ժամում արտասանած վերջին խոսքերը, որոնք հուզեցին բոլոր լսողներին։ Երբ վարդապետը յուր պատմությունն ավարտեց, Գևորգ իշխանը մոտենալով կաթողիկոսին հայտնեց, թե առանձին խոսելիք ունի, ուստի և խնդրեց նրան հեռացնել դահլիճից յուր հետևորդներին, բացի դռան եպիսկոպոս Սահակ սրբազանից և Մովսես վարդապետից։ Վեհափառը կատարեց իշխանի խնդիրը։ Երբ ավելորդ անձինքը հեռացան, Գևորգ իշխանը վեր կացավ տեղից և թույլտվություն խնդրելով թագուհուց և կաթողիկոսից, հետևյալը խոսեց. «Այս հոգևոր հայրերը կատարել են այնպիսի մի գործ, որ մեզանից ոչ ոք իրավունք չուներ նրանցից պահանջելու։ Նրանք խմբովին մատնվել են թշնամու սրին, իրենց եղբայրց կյանքը և այրիվանից սրբությունները պահպանելու համար։ Այս անզեն հոգևորականները ցույց են տվել աշխարհին բոլորանվեր անձնազոհության մի օրինակ, ապացուցելով, թե քաջ հովիվներ են և գիտեն դնել զանձինը վերա ոչխարած։ Այսպիսով նրանք բարձրացրել են հայ եկեղեցվո փառքը և պատիվը։
Եվ հետևելով Ղևոնդյանց շավղին, դարձել են մեզ համար պարծանած աստղ։ Այս բոլորը լավ, բայց մենք ինչ ենք անում։ Մենք, ժողովրդյան առաջնորդներս, մենք, որոնց ձեռքը Աստված սուր է տվել և կառավարելու ու պաշտպանելու իրավունք։ Իշխանը նայեց կաթողիկոսին և ապա թագուհուն։ Նրանք երկուստ էլ հառած էին աչքերը յուր վրա։ Մենք ոչինչ չենք անում, շարունակեց նա եռանդով։ Կամ անում ենք այն, ինչ որ ամոթ և նախատինք է բերում հայ անվանը։ Մենք քաշվել, նստել ենք մեր բերդերում, շրջապատել ենք մեզ պահակ գնդերով, ապահովել ենք թշնամու հարձակումից, իսկ ժողովուրդը և եկեղեցիները թողել անտերունջ, անպաշտպան, կամ ավելի ճիշտն ասած մատնել նրան թշնամու սրին։ Այս է արդյոք առաջնորդի իրավունքը։ Իշխանն այս ասելով սևեռեց աչքերը կաթողիկոսի վրա։ Վերջինս, հասկանալով նրա հայացքի նշանակությունը, շտապով հարցրեց. Ո՞ւր է մեր թագավորը։ Նա պետք է առաջնորդե զորքին։ Ո՞ւր է թագավորը, վրդովված բացականչեց մարզպետունին։ Կասեմ, թե նա ուր է։ Թագավորը յուր իշխաններից թողված, ապստամբներից հալածված նստած է կաքավաքար։ Նա այնտեղից դուրս չի գալ, նա էլ սուր չի մերկացնիլ, էլ դրոշ չի բարձրացնիլ, հուսահատությունն ընկճել, խոնարհել է նրան։ Բայց ո՞ւր է կաթողիկոսը, հայոց հայրապետը, մեր հոգևոր զինվորության վեհափառ գլուխը։ Իշխան, տեսնում ես, որ նա քո առջևդ է, ծանրությամբ, բայց ընկճված ձայնով նկատեց կաթողիկոսը։ Իմ առջև, այստեղ, գառնիում, այնպես չէ, բայց ինչու համար։ Ո՞ւր կկամենայիր, որ նա լիներ։ Դվինում, մեր կաթողիկոսարանում։ Բայց ոստիկանը ծարավ է իմ արյանը, նա կամենում է ինձ սպանել։ Նա հետևում է քեզ միայն այն պատճառով, որ դու խույս ես տալիս նրա երեսից։ Նա քեզ չէր վնասիլ, եթե դու փառոք նստած լինեիր քո նստավայրում, և մինչև անգամ միջնորդ հանդիսանայիր նրա և հալածվող ժողովրդի մեջ։ Քո երկչոտ փախուստով դու գրգռել ես նրա զայրույթը և ստիպել, որ նա բարկության թույնը թափե անպաշտպան անապատականների վրա։ Ես ախր չէի կամենում հեռանալ այրիվանքից, բայց Աստված ինձ հրամայեց, իշխան։ Աստվա՞ծ, զարմացած հարցրեց իշխանը։ Այո, Աստված, այդ ամենքը գիտեն, այդ գիտե և թագուհին, ես պատմեցի նրան։ Այո, իշխան, Աստված հրամայեց, խոսեց դռան եպիսկոպոսը և սկսավ պատմել կաթողիկոսի այրիվանքից հեռանալու և արևի խավարման բոլոր պատմությունը։ Երբ նա վերջացրեց, իշխանն ասաց. Հավատում եմ այդ հրաշքին և խոնարհում Աստծո զորության առաջ։ Բայց դուք էլ պիտի հավատաք, որ եթե Աստված այսպիսի օրում խնայում է առաջնորդի կյանքը, խնայում է միայն նրա համար, որ այդ կյանքը նա գործ դնե ժողովրդի օգտին։ Իսրայելացի մանկանց ընդհանուր կոտորածի ժամանակ նա Նեղոսի ալիքներից հրաշքով ազատեց մանուկ Մովսեսին և պատսպարեց նրան փարավոնի պալատում միայն նրա համար, որ վերջը նա Եգիպտացոց գերությունից յուր ժողովուրդը փրկե։ Այսպես է, թե ոչ։ Այդպես է, իշխան, պատասխանեց կաթողիկոսը։ Բայց Աստված Մովսեսին հրաշքներ պարգևեց, և նա նրանցով յուր ժողովուրդը փրկեց։ Իսկ ես չունիմ այդ շնորհը, չեմ կարող հրաշք գործել։ Կարող ես, վեհափառ Տեր, կարող ես։ Մովսեսը գավազանը օձ էր շինում, դու էլ կարող ես նույնը անել։ Այնտեղ, ուր ուժը չի հաղթահարում, խոհեմությունը, լեզուն, անուշխրատները կարող են հաղթել։ Թող այսօրվանից զգառնին և դարձիր երազգավորս, իջիր Բագարան, անցիր աղձնյաց և մոկած երկրները, մտիր Վասպուրական,
Խոսիր Աբասի, Աշոտի, Արծրունի եղբայրս և այլ իշխանների հետ, խրատիր, հորդորիր նրանց, համոզիր, որ առնեն իրենց զորքերը և գան հավաքվին արքայի դրոշակի տակ, կռվեն միաստական ուժով, վանեն թշնամուն երկրի երեսից, փրկեն ժողովուրդը վերահաս վտանգից, այդպիսով նրանք ուժ կտան արքային և ուժ կառնեն իրենք, կհալածեն մեջտեղից բաժանման ոգին և ընդհանուր հայրենիքը պաշտպանելով, կպաշտպանեն նաև իրենց երկրները, իրենց կալվածները, տունը, ընտանիքը։ Բանավոր է իշխանի խորհուրդները, վեհափարտ էր, ասաց Սահակ սրբազանը, և անհրաժեշտ հետևել անմիջապես այն խորհրդին, հարեց Թագուհին, բայց կաթողիկոսը լուռ էր, աչքերը դահլիճի դռան հառած։ Ոչ ոք ինձ չի լսիլ, ոչ մի իշխան զորք չի անջատիլ յուր բերդերից, խոսեց վերջապես կաթողիկոսը, դառնալով իշխանին։ Թող վեհափառը կատարե յուր պարտքը, և երբ նրանք չեն լսիլ, այն ժամանակ արյուն ձերի գլուխ ձեր ասելով կհեռանա, նկատեց մարզպետունին։ Ոստիկանի հրոսակները բռնած են Շիրակի ճանապարհները, որտեղից կարող եմ ես անցնել և գնալ Երազգավոր, Զբագարան կամ էլ իջնել Աղձնյաց երկիրը, պատճառաբանեց կաթողիկոսը։ Վահրամ-Սեփուհը, որ մինչև այն լուռ նստած էր, տեղից վեր թռավ և աշխուժով բացականչեց. Ես կընկերակցեմ քեզ, վեհափարտ, իմ վանանդացի քաջերով, ոչ մի հագարացի չի համարձակվիլ ձեռք բարձրացնել քեզ վրա։ Կաթողիկոսը նայեց Սեփուհին և չկարողանալով ուրիշ առարկություն անել, ասաց. Թող մեծափառ Թագուհու և իշխանների կամքը կատարվի, միայն թե խորհելու ժամանակ տրվի ինձ։ Ծանր մի գործ է այդ միջնորդությունը, անկարելի է անխորհուրդ կերպով ձեռնարկել նրան։ Խորհիր, որքան հաճելի է քեզ, վեհափարտ, միայն թե կատարիր մեր առաջարկությունը, ասաց մարզպետունին։ Երկրի փրկությունը կախված է այժմ իշխանների միությունից, և այդ միությունը պետք է ստեղծել զոհաբերության ինչ գնով ուզում է լինի։ Կաշխատեմ, ասաց կաթողիկոսը, և խոստանալով հայտնել շուտով յուր որոշումը, աթոռից բարձրացավ, ողջունեց Թագուհուն, հեռացավ Սահակ սրբազանի և Մովսես վարդապետի հետ միասին։ Վահրամ-Սեփուհը հետևեց նրան մինչև վեհարանը։ Բնավ հույս չունիմ վեհափառի վրա, ասաց Գևորգ իշխանը, միայնակ մնալով Թագուհու հետ։ Այս անգամ ընդհակառակը, պետք է հուսալ։ Նա արդեն զգում է, որ դվինից հեռանալով դժգոհություն է պատճառել ամենքիս։ Այժմ կաշխատե, որ մի բանով պիտանի լինի մեզ։ Բայց կաթողիկոսը, որ վիրավոր վարդապետին բերել էր Թագուհու և իշխանների մոտ, իրական փաստով ապացուցանելու համար, թե ինչ մեծ վտանգից է փախել և ազատվել ինքը, շատ տխրեց, երբ տեսավ, թե հակառակ կերպարանք առավ գործը։ Նա կամենում էր այրիվանքի սրածությունը առիթ առնելով յուր փախուստը արդարացնել, այլև յուր գառնիում մնալը ապահովել։ Այժմ ընդհակառակը, նոր պաշտոն էին հանձնում իրան և ուղարկում համարյա թշնամու հանդեպ։ Չէ՞ որ յուր ուղևորության միջոցին հագարացիք կպատահեին նրան մի որևէ տեղ և կձերբակալեին։ Ինչ կարող էր անել այդ բանի դեմ Վահրամ-Սեփուհը յուր մի խումբ վանանդացիներով։ Հարկավ ոչինչ։ Կաթողիկոսը ձերբակալելուց ետ կաթողիկոսարանն էլ կգրավվեր։ Այնուհետև ամեն ինչ կկորչեր հանդարտ։ Այդպես էր մտածում կաթողիկոսը, և այդ մտքերը խռովում էին նրան։ Շուտով նա խորհրդի հրավիրեց յուր մերձավորներին և հայտնեց, թե մտադիր է մերժել Թագուհու և իշխանների առաջարկությունը, որովհետև դրա կատարելու մեջ նա վտանգ է տեսնում աթոռի նկատմամբ։ Ոչ ոք չընդդիմացավ վեհափառի կամքին, որովհետև արևի խավարման հայտնի հրաշքը տեսնելուց հետո նրա ցանկությունները երկնքից ներշնչված էին համարում։ Բայց որովհետև հիշյալ առաջարկությունը մերժելով նա այլևս չէր կարող մնալ գառնիում,
ուստի որոշվեցավ, որ վեհափառը հեռանա Սևան, ուր անապատականների մեծ միաբանություն կար։ Այդտեղ կլիներ նա յուր հոգևոր զինվորների հետ։ Նրան այլևս չէին բան ասիլ։ Բացի այդ, Սևանը ուներ անառիկ բերդ և ջրապարփակ լինելու պատճառով թշնամիներին անմատչելի էր։ Որքան մեծ եղավ Թագուհու զարմանքը, երբ նա իմացավ, թե կաթողիկոսը հեռանում է Սևան։ Վահրամ-Սեպուհը զայրույթից մինչև անգամ ողջերթ մաղթելու չգնաց։ Իսկ մարզպետունի իշխանը, որ Մուշեղ Բերդակալի հետ միասին ճանապարհ դրավ նրան մինչև Ազատի կամուրջը, շատացավ միայն մի դիտողությամբ. «Դու, որ այդքան հոգում ես քո անձի համար, կփրկես միայն քեզ, իսկ կաթողիկոսական աթոռը ժառանգություն կմնա նրանց, որոնք կարող կլինեն նրան պաշտպանել», ֊ ասաց նա կաթողիկոսին։ «Ես հեռանում եմ միայն այդ աթոռը պաշտպանելու համար», ֊ ասաց կաթողիկոսը։ «Չէ, վեհափառ տեր, այսուհետև քո պաշտպանածը կլինի Հովհաննես կաթողիկոսի, բայց երբեք լուսավոր չի աթոռը։ Դու կորցրիր նրան այն օրից, որ հեռացար Լվինից»։ Կաթողիկոսը իհարկե չհավատաց իշխանի գուշակության և յուր ճանապարհը շարունակեց։ Սևանում նրան ընդունեցին մեծ ուրախությամբ, բայց Գևորգ իշխանը վերադառնալով Գառնի, նորեն խորհուրդ կազմեց Թագուհու մոտ։ Երկրի ճգնաժամն անցնելու միակ ելքը բաժանված իշխանները միացնելու մեջ էր գտնում։ Ուստի ինչ կերպ էլ որ լիներ, նա պետք է գլուխ բերեր այդ գործը։ Կաթողիկոսի վարմունքը ոչ միայն չհուսահատեցրեց, այլ ընդհակառակը, ավելի ևս ոգևորեց նրան յուր մտադրությունն առաջ տանելու։ «Այժմ մենք պետք է մեզ վրա դնենք մեր հույսը», ֊ ասաց նա յուր խորհրդակիցներին, և որոշեց, որ Թագուհին առաջվա նման մնա Գառնիում, որպեսզի արքունական տունը գոնե համարվի ոստանում։ Այդ անհրաժեշտ էր միության գործի համար, որովհետև եթե իշխաններն իմանային, թե ոստանը, որ երկրի սիրտն էր, ամբողջապես գտնվում է հագարացոց ձեռքում, այն ժամանակ հազիվ թե համաձայնվեին միանալ նրանց դեմ։ Ինչ վերաբերում էր իրեն և Վահրամ-Սեպուհին, որոշեցին, որ ինքը դիմեր Աբբաս արքաեղբորը և Աշոտ սպարապետին, իսկ Սեպուհը աղձնյաց և մոկած իշխաններին։ Դրանց համաձայնությունն առնելուց յետ նրանք պիտի դիմեին նաև վասպուրականի տերերին։ Կաթողիկոսի հեռանալուց մի օր հետո դուրս եկան Գառնիից մարզպետունի իշխանը և Վահրամ֊Սեպուհը, յուրաքանչյուրը թիկնապահների մի փոքրիկ խմբով, և դիմեցին դեպի իրենց առաքելության վայրերը։ Գ Մի դալար բողբոջ չորացած ծառի մոտ։ Մարզպետունի իշխանի հեռանալուց հետո Թագուհու վրա մի տարօրինակ անտարբերություն եկավ։ Նա, որ մինչև այն աչալրջությամբ հսկում էր ամրոցի պահպանության, անձամբ այցելում էր պահականոցները, ներկա էր լինում զորականի վարժությանց կամ թե դիտում էր պաշտպանության պատրաստությունները, հանկարծ հեռացավ, քաշվեցավ այդ բոլորից և էլ ուշադրություն չէր դարձնում ոչ մի բանի վրա։ Բնակակից իշխանուհիները զարմանալով հարցնում էին իրար, թե ինչ է պատահել արդյոք Թագուհուն։ Եվ նրանք իրավունք ունեին զարմանալու, որովհետև այդ կինը, որ այնքան շատ հոգում էր թե յուր և թե ամրոցականների ապահովության համար դեռ այն ժամանակ, երբ ոչ մի տեղից վտանգ չէր սպառնում երկրին, կամ երբ թագավորը դեռ չէր հանդիպել ձախորդության, ինչու ընդհակառակը, անուշադիր էր թողել ամրոցը այն միջոցին, երբ ոստիկանն արդեն նստած էր դվինում, և ամեն վայրկյան կարող էր հարձակվել յուր վրա։ Պատճառը պարզ էր. հուսահատությունն ընկճել էր նրա կանացի հոգին։ Մինչև այն, որքան էլ ծանր վշտերի մեջ, նա դարձյալ հոգում էր յուր և շրջապատողների վիճակի մասին, որովհետև նա սպասում էր արքայի վերադարձին, որովհետև նա հույս ուներ, թե գուցե Ամրամի ապստամբությունը մի նոր և յուր համար շահավոր փոփոխություն առաջ բերե թագավորի մեջ։
բայց մարսպետունու բերած լուրերը փշրեցին նրա հույսերը։ Մանավանդ թագավորի կաքավաքար քաշվիլը և երկիրը բախտի կամքին թողնելը նրան ավելի վհատեցրեց։ Եթե Աշոտ Երկաթը հուսահատվում և հեռանում էր, ո՞վ էր ինքը, որ համարձակվեր ավելի երկար տոկալու։ Նա նմանվում էր այժմ մի խեղդվող մարդու, որ ալիքների հետ երկար կռվելուց և ոգորելուց հոգնած, հանձնում է իրեն վերջապես հոսանքի կամքին։ Ճշմարիտ է, մարսպետունու Գառնիում եղած ժամանակ նա համակերպվեց նրա խորհուրդներին, ցանկություն հայտնեց գործակցել նրան, բայց այդ ամենը նա արավ առանց ինքն իրան հաշիվ տալու, առանց մի ներքին բնական եռանդից առաջ մղվելու։ Կյանքը նրա աչքերում կորցրել էր արդեն յուր նշանակությունը։ Նա նրան այլևս չէր հրապուրում։ Էլ ինչու ուրեմն նոր հոգսերի ենթարկվեր, նոր ցավերով բեռնավորվեր։ Թող կատարվի, ինչ որ կատարվելու է, ինչ որ նախասահմանված է։ Մարդկային ձեռը չի կարող ջնջել այն ճակատագիրը, որ գծագրել է հավիտենականի ձեռքը։ Այսպես էր մտածում Թագուհին, և մի տեսակ թմրության անձնատուր եղած, փակվում օրերով դղյակի սենյակներում և կամ միայնակ զբոսնում Տրդատա հովանոցում։ Մյուս կողմից, մուշեղ բերդակալը և գոռ իշխանիկը ծանր հոգսերի մեջ էին։ Պատրաստություններ էին տեսնում ապագա հարձակմանց դիմադրելու համար։ Ավելացնում էին ամրոցի պաշտպանության պարագաները և ամբողջ օրերով աշխատեցնում էին զորքը։ Այդ ամենը տեսնում էր Թագուհին, նայում էր այդ աշխատությանց վրա սառը անտարբեր աչքով և երբեմն ինքն իրան հարցնում, թե ինչու համար է այս ամենը, ինչու մարդիկ կամենում են երկար ապրել, քանի օր կարող են նրանք բախտավոր լինել իրենց կյանքում, և մի՞թե վերջ ի վերջո չպիտի մեռնին։ Մի լուսնկա երեկո, երբ Թագուհին Տրդատա հովանոցում յուր սովորական բազմոցի վրա նստած հենց այսպիսի մտքերով էր զբաղված, հանկարծ հովանոցի աստիճանների մոտից անցնողի մի շշուկ յուր ուշադրությունը գրավեց։ Նա բարձրացավ բազմոցից և նայեց դեպի վար։ Այնտեղից մի նեղ կածան, որ փարված էր ժայռերի մեջ, իջնում էր դեպի մի փոքրիկ տափարակ գահավանդ, որ տարվա մեծ մասը ծածկված էր լինում կանաչով։ Նրա շուրջը գտնվում էին հինավուրց ուռենիներ, որոնք արևի ժամանակ գեղեցիկ հովանի էին անում նրա վրա։ Իսկ գահավանդի կողքից բխում էր մի վճիտ աղբյուր, որ հեզասահ ոռոգում էր ուռենիները և ապա քաղցրակարկաչ դեպի ժայռերը գահավիժելով, թափվում էր խորաձորում շառաչող ազատի մեջ։ Այդ գահավանդակը յուր գեղեցիկ դիրքի պատճառով վաղուց արժանացել էր հոգածու ձեռքերի խնամքին։ Ով գիտե, գուցե հենց հովանոցի անդրանիկ տիրուհու, հայոց թագածին օրիորդ Խոսրովդուխտի հրամանով հարդարված էր նա իբրև զբոսանոց ճեմարան։ Գուցե նա ինքն այդտեղ անցուցել էր մենավոր մտածության ժամեր, կուսական նվիրական հափշտակության վայրկյաններ կամ թերևս չարաբաստիկ սիրո տանջանած օրեր, սիրո, որ դատապարտեց նրան հավերժական կուսության։ Ինքը, սահականույժ Թագուհին, սիրում էր հաճախ նստել այդտեղ և զրույց անել իշխանուհիների հետ կամ վայելել երբեմն մի բացօթյա նախաճաշ։ Անցնող անձը, հովանոցի ստորոտը քերելով, խոտորեց դեպի այդ գահավանդակը տանող ուղին։ Թագուհին զարմացավ տեսնելով, որ դա մի նորատի աղջիկ է, անշուշտ դղյակի բնակչուհիներից մինը, և այն իշխանազուն օրիորդ, որովհետև ծածկած էր մետաքսյա շղարշ և գլխին ուներ ասեղնագործ հյուսկեն, որի ծակոտիներից երևում էր լուսնի առաջ փայլող նրա ոսկե ծամակալը։ Բայց ո՞վ էր նա իսկապես, և ինչու միայնակ դեպի ժայռերի գահավանդն էր առաջանում։ Թագուհին չիմացավ, որովհետև նա անցավ ինչպես այծյամ, և ինքը նրա դեմքը չնշմարեց։
Միգուցե գաղտնի վշտերից տանջվող թշվառին մեկն է, որ գնում է իրեն դեպի խորաձորը գահավիժելու։ Անշուշտ ես չեմ աշխարհում միակ թշվառը, մտածեց ինքն իրեն թագուհին և առաջացավ դեպի հովանոցի աստիճանները։ Նա կամեցավ նախ կանչել սպասուհիներին, որոնք հովանոցից հեռու սպասում էին յուր հրամանին, և ուղարկել նրանց հեռացողի ետևից։ Բայց մեկ մտածելով, թե գուցե այդպիսով շտապեցնե վտանգը, և որոշեց անձամբ հետևել անցնողին։ Նա շտապ իջավ սանդուղքներից և կամացուկ քայլերով ուղղվեցավ դեպի ժայռերի գահավանդակը։ Չնայելով, որ աշնանավերջ էր, սակայն օրը մեղմ ու տաքուկ լինելով, ախորժելի էր կացուցել երեկոն։ Երկինքը պարզ էր և աստեղազարդ։ Լուսինը պայծառ շողերով լուսավորում էր գեղալանջերը և Գառնո ձորը, թույլ չտալով, որ սեպացած ժայռերը և ամբարտակները թաքցնեն ստվերի մեջ ազատի հոսանքը։ Գիշերային տեսարանը գեղեցիկ էր և հրապուրիչ, բայց թագուհին չէր հետաքրքրվում նրանով։ Այդ րոպեին իրան զբաղեցնողը խորհրդավոր երիտասարդուհին էր, որ ստվերի նման անցավ ժայռերի վրայից և ծածկվեց մթության մեջ։ Հազիվ հասել էր թագուհին նրբուղու կեսը, և ահա մի խոսակցության շշուկ հասավ յուր ականջին։ Ուրեմն ժայռերից գահավիժելու չէր գնում անծանոթուհին, մտածեց թագուհին և քայլերը ծանրացրեց։ Պարզ էր, որ գաղտնի մի ժամադրությամբ պիտի հանդիսատես լիներ ինքը, բայց հառաչանա՞լ, թե վերադառնալ, մտածեց նա և մի վայրկյան կանգ առավ։ Տեսնենք ովքեր են և ինչ են խոսում, շշնջաց թագուհու ականջին կնոջ հետաքրքրությունը, և նա առաջ անցավ։ Բայց յուր քայլերը փոխում էր այնպես, որ խոսակիցները ոչինչ չլսեն և մանավանդ թե իրան չնշմարեն։ Երբ հասավ հաստաբուն ուռենուն, որի խիտ ճյուղերը ծածկում էին իրան գահավանդակի խոսակիցներից, նստավ նա ժայռի վրա։ Որքան մեծ եղավ թագուհու զարմանքը, երբ խոսակիցների մեջ նա ճանաչեց երիտասարդ գոռ իշխանին և օրիորդ շահանդուխտին։ Նրանք սիրում էին միմյանց, դա գիտեր թագուհին, գիտեին և դղյակի մյուս բնակիչները։ Բայց որ մենավոր ճեմանոցում ժամադիր լինեին կամ էլ թաքուն տեսակցեին, այդպիսի բան թագուհին նրանցից չէր սպասում։ Այդ հանգամանքը այն աստիճան գրգռեց տիկնոջ հետաքրքրությունը, որ նա որոշեց ականջել նրանց։ Երևի կարևոր գաղտնիք ունեին միմյանց հաղորդելու, մտածեց թագուհին և լսողությունը լարեց։ Բայց մենք թողնենք նրան յուր ժայռի վրա և ծանոթանանք օրիորդ շահանդուխտի հետ։ Ո՞վ էր այդ աղջիկը, որի անունը մի անգամ միայն հիշեցինք մեր պատմության սկզբում։ Դա արքայի հորաքեռ թոռը, սյունյաց մեծ իշխան Վասակի դուստրն էր, որ հոր մահվանից հետո յուր իշխանուհի մոր հետ միասին ապրում էր արքունիքում։ Մի քանի տարի առաջ Ամիրապետը Յուսուփ ոստիկանին կալանավորելով, վերակացու էր կարգել յուր մասին հայկական գավառներում Ըսբուք անունով մեկին, որ յուր նախորդներից ավելի թույլ և խաղաղասեր մարդ էր։ Դրա ժամանակ դեռևս Սյունյաց նահանգի Գողթն գավառը յուր երնջակ ամրոցով գտնվում էր մի պարսիկ ամիրայի ձեռքում։ Յուսուփ ոստիկանը Սմբատ թագավորին նահատակելուց յետ երնջակ ամրոցը գրավելով հանձնել էր այդ ամիրային Գողթան գավառի հետ միասին։ Արդ, երբ Յուսուփի տեղ Ըսբուքը նշանակվեցավ, սյունյաց իշխանները հարմար ժամանակ գտան հայրենի կալվածը ամիրայի ձեռքից ազատելու։ Ուստի բոլոր չորս եղբայրները՝ Վասակ, Սահակ, Սմբատ և Բաբգեն, միանալով իրար զորք ժողովեցին և հարձակվեցան Ամիրայի վրա։ Պատերազմի ժամանակ սյունեցի զորքերը ջարդեցին հագարացիներին, բայց Վասակ իշխանի հետ եղող սքյութացի զինվորները, որոնք իբր հայերին օգնելու էին եկած, բայց իսկապես կաշառված էին Ամիրայից, ետևից զարկելով սպանեցին իշխանին, որ կռվում էր աննահանջ։
Երեք եղբայրները թողեցին իսկույն ճակատը և քաջ ու աննման եղբոր մարմինն առնելով դարձան գեղարքունիք։ Լսեցին այդ գույժը Աշոտ թագավորը և Սահականույշ թագուհին և լացին դառնապես։ Բայց ինքն արքան, որ իշխանի կենդանության ժամանակ անիրավաբար բանտարկել էր նրան Կայյան բերդում, ծանր վշտերից զատ տանջվեցավ նաև խղճից։ Նա հիշեց Վասակ իշխանի արած բարիքները, յուր և Աշոտ բռնավորի մեջ հաշտություն ստեղծելը, արքայական գահին ցուցած ծառայությունները և ի վերջո յուր նրան փոխարինած ապերախտությունը, և շատ վշտացավ։ Նա որոշեց քավել մի բանով յուր հանցանքը, և այդ որոշման արդյունքը եղավ այն, որ նա որդեգրեց նրա դուստր Շահանդուխտը, որին և յուր մոր Մարիամ իշխանուհու հետ միասին առավ յուր խնամոց ներքո։ Այնուհետև օրիորդը ապրում էր արքունիքում իբր արքայադուստր։ Նրան սիրում և փայփայում էին ինչպես մի հարազատ զավակի թե թագավորը և թե թագուհին։ Նրան սիրում էին նույնպես իշխանուհիները։ Բայց այդ բոլոր սիրողների մեջ մինը նրան պաշտում էր։ Այդ Գևորգ մարզպետունու որդին, Գոռ իշխանիկն էր։ Ինչպես սկսվեցավ նրանց սերը, այդ ոչ ոք չգիտեր, և նույնիսկ իրենք չգիտեին։ Գոռը առաջին անգամ պատահեց այդ սևաչյա, գանգրահեր, գեղեցկադեմ և աշխույժ աղջկան երազգավորսի արքունիքում, երբ դեռ նոր էին բերել նրան Սյունիքից, և սիրեց նրան, բայց սիրեց իբրև քրոջ և առաջին անգամից էլ նրան քույր անվանեց։ Շահանդուխտը, որ եղբայր չուներ, հաճությամբ լսեց այդ քաղցր անունը և մարզպետունյաց միամոր ժառանգ, գեղահասակ, գեղեցկադեմ և գեղաչյա Գոռին իրեն եղբայր ընդունեց։ Այնուհետև նրանք քույր և եղբայր էին, և երկուսը միասին կազմում էին արքունիքի զարդը։ Բայց որքան էլ սկզբնական այդ սերը անմեղ էր և մանկական, այսուամենայնիվ արքունիքում գուշակում էին, որ մի օր նրանք քույր և եղբայր անուններից ավելի գողտր և անուշ անուն պիտի տան միմյանց։ Այդ գուշակությունը ուրախացնում էր նրանց մայրերին, որովհետև ոչ գոհար իշխանուհին կարող էր ավելի լավ հարսնացու ընտրել յուր գոռի համար, և ոչ սյունյաց տիկինը լավագույն փեսա յուր դստեր համար։ Բայց և այնպես մայրերից ոչ մինը չէր ցանկանում, որ այդ խանդը վառվեր նրանց սրտում պատշաճավոր տարիքին հասնելուց առաջ։ Գևորգ իշխանը մանավանդ շատ խիստ էր այդ մասում։ Նա պահանջում էր, որ յուր գոռը փեսացու լինելուց առաջ լինի դեռ զինվոր, հայրենիքի ծառա, հետևապես և օրինավոր մարդ։ Այդ պատճառով, բացի խիստ կրթությունից, որ տվել էր որդուն, նա աշխատեցնում էր նրան ծանր գործերի մեջ, ընկերակցում էր շատ անգամ հասարակ զինվորներին, իսկ յուր բացակայության միջոցին հանձնում էր նրան կշիռ ունեցող պաշտոն, որպեսզի որդին չվարժվի անգործության, որ մայր է ամեն չարյաց։ Գոռը կատարում էր իրան հանձնված ամեն մի պաշտոն արիությամբ, առանց տրտնջալու։ Նա հնազանդում էր հոր հրամանին ինչպես յուր աստուծո ձայնին, հետևապես նա պարապ չէր մնում երբեք։ Բայց և այնպես այդ բոլորը արգելք չեղավ երիտասարդ սրտերին մոտենալու և մտերմանալու միմյանց այնքան, որ չիմանային, թե իրենք ստեղծված են իրար պաշտելու համար։ Վաղուց նրանց հայացքները դադարել էին եղբոր և քրոջ հայացքներ լինելուց։ Վաղուց նրանց աչքերում ցոլանում էին սիրո այն կայծերը, որոնք այրում, տոչորում են սրտի թաքուն խորշերը։ Սակայն արքունիքում դեռ չէին նշմարում դա։ Բայց երբ ձախողակ հանգամանքների շնորհիվ արքայական ընտանիքը տեղափոխվեց Գառնի և Գևորգ իշխանը գնաց դեպի Ուտիկ, երիտասարդ զույգի ազատության համար բացվեց լայն ասպարեզ, և նրանց հարաբերության պայմանները դյուրացան։ Նրանք երկուստ էլ ապրում էին այժմ դղյակում և տեսակցում ավելի հաճախ։ Չնայելով, որ Գոռը
օրվա մեծ մասը գտնվում էր աշխատության մեջ, բայց և այնպես նա չէր զրկում իրեն և այն այցելություններից, որոնք միջոց էին տալիս իրան յուր սիրուհին տեսնելու կամ գեթ նրա հետ մի լուռ հայացք փոխանակելու։ Շատ անգամ նա այցելում էր թագուհուն կամ սյունյաց տիկնոջը առանց կարևոր պատճառի. նրա նպատակն էր լինում պատահել շահանդուխտին մեկի կամ մյուսի մոտ, և երբ դա չէր հաջողում իրան, նա սաստիկ տխրում էր, չկարողանալով հաղորդ անել նրանց յուր ներքին զգացմունքներին։ Այդ ամենը տեսնում էր թագուհին և լուռ զվարճանում։ Երբեմն նա կատակով հիշեցնում էր երիտասարդին շահանդուխտի անունը։ Գոռը շառագունում և գլուխը կախում էր ինչպես մի ամոթխած աղջիկ։ Նա չէր համարձակվում հայտնի կերպով խոստովանել յուր սերը, որովհետև այդ սերը ուրիշ բնավորություն ուներ այժմ, և իրան թվում էր, թե այլևս իրավունք չունի նրա մասին խոսելու։ Այս էր ահա պատճառը, որ թագուհին զարմացավ, երբ գահավանդակին հասնելով լսեց նրանց զրույցը։ Այդ դեպքն այնքան տարօրինակ և անակնկալ էր յուր համար, որ նա չկարողացավ հետաքրքրությունը զսպել և չլսել նրանց։